Ողջույն բարեկամներ, ստիպված եմ սկսել հաղորդումը Ադրբեջան-Ռուսաստան հակամարտությունից երրորդ օր եւ փաստենք, որ Պուտինը երբ որ ստիպված էր մի քիչ մկաններ ցույց տալ, օրվա վերջում կրկին պարտվեց։ Սկսենք սկզբից։ Մինչ 3 Պեսկովը արդեն օրվա վերջ խաղաղություն էր առաջարկում Ալիևին, Ալիևն առավոտ շուտ սկսեց նոր ձերբակալումներ եւ նոր ստորացումներ Ռուսաստանի ներկայացուցիչների ռուս քաղաքացիների նկատմամբ Ադրբեջան։ Սկսենք հերթով։ Ոչ ավել ոչ պակաս իրենց հայտնի իրավապաշտպաններից մեկը առաջարկում է վերցնել ու վառել ռուսական դեսպանատունը Ադրբեջան։ Ես կարծում եմ հոյակապ միտք է։ Վաղուց էր պետք այրել ռուսական դեսպանատունը Բաքվում։ Թե ինչի չեն անում միջև հիմա, չեմ հասկանում։ Իսկ թվում է այս երկու օրը կանեն։ Ու ես ամեն ինչ զգում եմ, տանում եմ դեպի դրան։ Մինչ Ռուսաստանի Z հայրենասերները են, լրագրողները, падգամավորները ապշած են Պուտինի համբերության վրա, թե ինչի է այդքան զիջում, ադրբեջանցիները որոշեցին Ադրբեջանի դրոշը բարձրացնել հենց Մոսկվայում։ Հոյակապ։ Հալուսներից մեկը որոշել է, որ այդ դեսպանատան իր տարածքում վերցնի Ադրբեջանի դրոշը, բարձրացնի ի պաշտպանություն Ադրբեջանի։ Հասկացեք, սա շատ կարևոր դետալներ են։ Ադրբեջանցիք շատ վստահ են զգում եւ Ռուսաստանում եւ Ադրբեջանում։ Ես ուրախ եմ դրանով։ Ես միշտ ասել եմ, այս անհեթեթ վիճակը ոչ հիմնավոր ուրախությունը իրենց բերելու է շատ վատ հետևանքների։ Նույնը լինելու է ԿՊԵ-ականների համար, ես ձեզ ասեմ։ Նույնը մենք տեսնելու ենք, երբ մարդ կտրվում է իրականությունից եւ սկսում է իր երազածը պատկերացնել իրականության տեղ, դրա հետևանքները լինում են անսպասելի ու շատ դաժան։ Ինչ է արել Ռուսաստանը այսօր, երբ որ երեք Պեսկովը աղերսում էր զինադադար կամ վերջ տանք, լավ, դա ընդհանրապես թյուրիմացություն էր։ Վերջում կալանավորում է ինչքան ռուսաստանցի կա տարածքում, նվաստացնելով, ծեծելով, այլանդակելով ուղակի նայեք, այլանդակելով տանում է դեպի բան։ Տանում է դատելու, ստեղ նայեք, քիթ, բերան, ականջ, ինչ կա, աշկ, չկա ոչ մի բան։ Հա, սենց բացահայտ նվաստացնելով, ծեծելով, ինքը բերում է դատելու։ Բոլոր Ռուսաստանի քաղաքացին ում կարողանում է բռնի։ Խնդրեմ։ Սա ցուցադրական նվաստացուցիչ ակտեր է, որը ինքը անում է ցույց տալու համար, որ ես կարող եմ եւ ես եմ դրության տեր։ Այս վերջերս ես մի երկու պատահական վիդեո նկատեցի, որտեղ ռուսները ռեպորտաժ են անում Ադրբեջանի վայրաքաղաքից, Բաքվից, որ ինչ լավ է ստեղ, կարող է գալ ապրել ստեղ։ Շատ քիչ է վիդեոները, ես մի երկուսը նայեցի ուղղակի հասկանալու համար ինչ շեշտադրումներ կա։ Հա։ Եվ ճիշտ ասած, բացի որ լավ է, ստեղ լավ կոֆեի խանութ կա, կամ չգիտեմ, կոֆեի սրճարան կա, որտեղ լավ կոֆե են տալի, չգիտես ինչ հատուկ սուրճա չես ասում, դե հատուկը բոլորը կարող է լինի, այտենց հիմնավոր ոչինչ չկարողացա գտնեի, թե ինչու պետք է ասենք մարդիկ գնան Ադրբեջան հանգստանալու կամ ապրելու առավել եւս։ Մի քանի պես պատահական վիդեո եւ ռուսները, մի քանիսները կային, որ արդեն քանի տարի դեռ ապրում են, մի խոսքով գովազդում էին, թե ինչ դեմոկրատական վիճակ է ստեղ, ճիշտ է, կանայք մի քիչ իրավունքներից զրկված են ստեղ, բայց սա արևելք է, պետք է հանմարվել եւ ընդհանրապես ամեն ինչ շատ լավ։ Այս ում ձերբակալել են, ուրեմն Ալիևը սրանց պահում է առանձին շենքում, ձեզ ասեմ, իմացեք, ով չգիտի Բաքվում որտեղ են ռուսներին պահում։ Ինչ որ օլիմպիադայի հետ, մեծ միջոցառման հետ կապված մի տարածք են սարքել սրանք ժամանակին, որը չի օգտագործվել եւ բոլոր ռելոկանտներին, այթիշնիկներին բանին, ուղարկում են այնտեղ, որ իրանք իրար հետ մնան, քաղաքի մի մասում լինեն եւ ամենակարևորը միշտ լինեն վերահսկողության տակ, որտեղ երբ որ իրանք միտեղ են, իրենց վերահսկելը շատ ավելի հեշտ է։ Ես վստահ եմ, որ սրանց հավաքել բոլորին միտեղ ոչ մի դժվարություն
Դժվարություն չի ներկայացել, որովհետև իրենք գիտեն բոլորը որտեղ են ապրում, հա։ Եվ այսպես ցուցադրական տեղ կամերային է առաջ, հերթով, պպզած, կիսապպզած քայլեր։ Սա դիտավորյալ ցուցադրական նվաստացնում են Պեսկովի հայտարարությունից հետո, հա, որ եկեք բարիշենք, ребята, давайте жить дружно։ Սա եղավ Բաքվի պատասխանը։ Եվ Ռուսաստանում սկսեցին իրենց ձևով պատասխանել այս պատասխաններին, հա, բռնեցին իրանց Բաքվի ադրբեջանական համայնքի ղեկավարներից մեկին, հատ ինչ որ գործարար, հա, Ուրալում հայտնի գործարար, տեսեք Ադրբեջանի դրոշը։ Մի խոսքով, բանը գիտեք որն է ամենահետաքրքիր, ինչու եմ ասում պարտվեց։ Որովհետև Վոլվավեժ բաց թողեցին։ Եկատերինբուրգում ադրբեջանական սփյուռքի ղեկավար Շահին Շիխլինսկին ազատ է արձակվել։ Խնդրեմ, այս վիդեո սա այստեղն է, որ սենց մասկի շոու են անում, հա։ G կլասից հանում են, գցում են գետնին, ինքը դռնով խփում է այդ ոստիկանին ծեփում է գետնին։ Մի խոսքով, օրվա վերջ ինքը ազատության մեջ է։ Ինչ է կարծում, սա ոնց է հնարավոր, եթե չլիներ ամենավերևից թույլտվություն, որ թողեք։ Հա։ Դրանից բացի Մարդանը, գիտեք, Մարդանը իրենց ռուսական ամենաֆաշիստական բլոգերներից մեկը, ասում է եւս 7 հոգի, հա, Ադրբեջանում Սպուտնիկ գործակալությունից բռնված են, որոնք մեղադրվում են եկամուտների թաքցնելու եւ փողերի լվացման մեջ։ Ասում է նրանց բան են վերցնում, փաստացի պատանդ են վերցնում, վախենում է, որ կարող է շտուրմ լինի նախագահ Ալիևի նստավայրի վրա։ Բայց Ռուսաստանում դրանց ազատ են թողնում։ Ադրբեջանը ոտը դրել է գազին, Ռուսաստանը բռնեցին ու բաց թողեցին։ Չմոռանանք սրանց։ Задачу возвращения Карабаха домой. Карабах – это Азербайджан. Ճիշտ են անում, ճիշտ, ամեն ինչ ճիշտ, ամեն ինչ գնում է իր հումով։ Ըստ ոչ մի վիճարկելու բան չկա։ Ռուսները ինչ հիմա ստանում են, դա արժանացել են։ Ու վստահ չեմ, որ Ադրբեջանը շահացած գալու։ Էլի Պուտինը հետ քայլ արեց։ Ալիևը էլ ավելի է ոգևորվելու, որովհետև այսօր Ալիևը ներկայացրեց ապացույց, որ հենց ռուսներն են խփել իրենց ինքնաթիռում, լսեք։ Ջոն, սա նայեցինք, սա չէր։ Алло. Азимут 338, дальность 7000, высота 490, скорость 118, курсом на 230. Да, дальность уже 7. Огонь! Огонь, говорю! Есть ход. Пропущено. Повторно. Еще раз огонь. Есть огонь. Խոսքով Ալիևը բոլորի մտադիր չի բանակցությունների, բոլորի մտադիր չի հանդարտելու վիճակը եւ վերցրեց ցանրությունը, տարածեց, որ Պուտինը ընդհանրապես նստի տեղը։ Պուտինը ինքը կուզենա նստի տեղը անպայման։ Պուտինին պետք չի, որ սա շարունակվի ինչ որ ձևերով զարգանես ամեն ինչը, բայց դուք հասկանում եք, չէ՞ որ Պուտինը հիմա ամենալավ վիճակում չի։ Բոլորովին լավ վիճակում չի, ինքը պարտվում է Ուկրաինայում եւ միակ հզորությունը, որ ինքը ունի, միակ
տեղը իր իշխանության դա մնացել է ներքին տարածքում, այսինքն որտեղ վերահսկվում է FSB-ի, իր Ռոսգվարդիայի եւ այլն իր ուժայինների կողմից։ Միակ տարածքը, որ ինքը ունի իշխանություն, դա ներքին տարածքն է։ Եվ այստեղ էլ փաստացի ինքը դուրս է գալի, որ իշխանություն չունի, որովհետեւ կարող է իր հրամանով բռնել ու երեկոյան բաց թողել։ Պատկերացնում եք, սա ինչ է ընկալվելու իրեն հավատացող պատրիոտների կողմից եւ ընդհանրապես ուժայինները սրան ոնց են վերաբերվելու։ Մանավանդ, որ հիմա այս ամեն ինչին նստած հերրու մի անկյունից այս ամեն ինչին հանգիստ նայում է Կադիրովը, թե միջև ուր ինքը իր հերթին կարող է գաստա։ Պուտինի համար հեչ լավ վիճակներ չեն հենց հիմա։ Դրա համար էր այդ Պեսկովը խնդրում հրադադար, որ արի չլարենք վիճակը, հա իմաստ չունի, համարենք այս ամեն ինչը թույլտվություն է։ Ալիևը բոլորին է, որ մի հատ ուրիշ հրաման է, ասակե, որ պատրաստում է փակել բոլոր ռուսալեզու դպրոցները, նաև Ալիևը գնում է միջև վերջ։ Ալիևը իր ժողովրդի համար անբեկանելի հերոս է, իրենց համար ազատագրել է, հետո վերադարձել Արցախը, ինքը կարողանում է սենց ջարդի Պուտինին, մի խոսքով չէ, Աստծուց 5 րոպե ապակաս։ Եվ ինչ իր աշկում, եւ իր ժողովրդի աշկում, բայց այս ամեն ինչ գործում է Պուտինը։ Որովհետեւ ասում եմ, Ուկրաինային պարտվում է, Ռուսաստանը մի փաստորեն չի կարողանում իր ներքին հարցերը լուծել նույնիսկ, հա։ Ինչ կլինի հետո, վաղը կերևա։ Ես կարծում եմ, այսօր իրանց ռուսական ռոպագանդան ներքի ավելի ուժեղ բարձրացնելու այս խնդիրները եւ Պուտինը ստիպված է լինելու գնալ որոշակի քայլերի արդեն առավոտյան։ Տեսնենք, որ դրան ինչ է պատասխանելու արդեն, Ադրբեջանը։ Բայց մինչ այդ չեն մոռանում, որ այս ընթացքում պետք է մի հատ էլ Վոլգոգրադում, ասենք, Ստալինին արձան բացել։ Հստակ պրոբլեմը կա, դա մի կողմ Ստալինի հերթական արձանը պետք է բացել։ Լավ, որ Ստալինի արձանը բացում է Պուտին։ Ես ուղղակի ուզում հասկանալ ինչ կլիներ հիմա Ադրբեջանի վիճակը, եթե հիմա լիներ իրոք Ստալինը։ Պատկերացնում ես։ Ժորժը, պատկերացնում եք ինչ կլիներ տեղում այդ հանցագործների, այդ օլիգարխների վիճակը, եթե Ռուսաստանի այսօրվա ղեկավարը լիներ Ստալինը։ Հələ դնենք օրինական մասով նայենք, չասենք, որ ինքը անօրինական կարալ բոլորի միանգամից մի գիշերվա մեջ հավաքեր ու ուղիղ Սիբիր։ Օրինական մասը։ Չէ՞ սրանցից բոլորը, ովքեր կան այդ օլիգարխները, այդ շուկաների տերերը, սա բոլոր կրիմինալ են։ Ռուսաստանը Հայաստանի նման մի տեղ է։ Այդ կարգի փողերը գալիս է եւ ապահովում է բացառապես կրիմինալ ճանապարհներով։ Այսինքն Պուտինի համար օրինական դրանց դատ է եւ չգիտեմ, իր բոլոր հետևանքներով։ Պետք է որ ոչ մի դժվարություն չլինի։ Պատկերացեք ինչքան է թուլացել, որ ինքը պատրաստ է հետ քայլ անի։ Ինքը հետ քայլել անում է։ Ալիևը դեռ ոտը դրած գազին դնում է։ Ես կարծում եմ, այս շատ երկար չի կարող տևել։ Որտեղ Պուտինի համար կամ է։ Եթե Պուտինը կարող Ուկրաինայի դեմ պատերազմի, հա, թեկուզ շահախտի։ Ինչ է իրան համար ներկայացնում ներքին ադրբեջանական համայնքին, ասենք, տեղը նստածները կամ Ալիևին։ Ես չեմ պատկերացնում, որ այդ աստիճանի արդեն կախված է ինքը Ալիևից, որովհետև Ալիևն է, ասեցի չէ, իրանց գազը վաճառում։ Այդ աստիճանի արդեն կախված է Ալիևից, որ ինքը կկորցնի իշխանությունը։ Ես հենց եմ ասում, կամ իշխանություն, կամ ադրբեջանական հարց։ Պուտինը փախնելու տեղ չունի։ Հաշտեցման չի գնում Ալիևը։ Ու Ալիևը ոնց է շատ լավ հասկանում է, դրանք գայլ են, չէ՞։ Գայլ։ Հոտառությունով իրանք հասկանում են իրենց թշնամին երբ է թուլացել, որքան է թուլացել եւ որքան կարող են ոտները սեղմել գազին։ Ես հիշեցնեմ մեր այդ հարաբերությունների մեջ Ալիևը երբեք բարձր չի խոսացել։ Երբեք, որովհետեւ դիմացը կանգնած է եղել հզոր հաղթանակած բանակ, հա, եւ այդ բանակը այդ պատերազմը հաղթանակած գեներալներ եւ դրանց ներկայացուցիչը տարբեր մարդկանց ձևերով։ Դրանք լավն են եղել, վատն են եղել, դա ուրիշ հարց է, բայց դիմացը կանգնածները, ասենք դա Ռոբերտն է եղել, Լևոնը թե Սերժիկը կապ չունի, այդ հաղթանակած բանակը ներկայացնող
այդ հաղթանակած բանակ երկիրը ներկայացնողներն են եղել, հա, որոնք մասամբ հենց իրենք էլ իրենց մասնակցությունն են ունեցել այդ ամեն ինչի։ Ալիևը երբեք ծպտուն չի անել, բայց հիմա պատկերացրեք նույն Ալիևը, նույն ողորմելի չնչին արարած ասք, որ ինքը դու մա հիշեք, ասենք Սերժիկի հետ ոնց էր ինքը շփվում, հա։ Հիմա տեսեք նույն Ալիևը Պուտինի հետ ոնց է շփվում, հա։ Պատկերացրեք իր Սերժիկի նկատմամբ իր բանը, մեկը Պուտինի հետ այսօր իր շփումները։ Սրանք գել են, գայլ իրենց բանով, բնույթով, իրենք շատ լավ հասկանում են, զգում են դիմացինի թուլության աստիճանը։ Այնպես որ ես սենց եմ պատկերացնում, կամ կտեսնենք անակնկալ Պուտինի տապալումը, որ ես քիչ եմ համարում, բայց ես ոչի բան չեմ բացառում, կամ ուղղակի խորը դաժան հետևանքներ Ալիևի իշխանության համար։ Հիմա վերադառնանք Հայաստան։ Այսօր մի տեսանյութ է տարածել հայտնի բարեգործ, մեծ բարեգործ, հայ բարեգործական ընդհանուր միության ամենամեծ դոնորներից մեկը, մեծ հայրենասեր պետք է ասեմ, Վահե Կարապետյանը։ Իսկ կարճ հատված եմ ուզում ցույց տալ, որ դուք մոտապես զգաք արդեն իրավիճակը Սփյուռքում, հա, մանավանդ այն մարդկանց մոտ, որոնք լավ տեղյակ են անցուդարձից, որոնք միջոցներ ունեն, որոնք կարծես թե բոլորի արդեն կոկորդին է հասել այս ամեն ինչը։ Մի փոքրիկ հատված։ Եվ ինքը ամիջապես խոսելով միշտ պարոն հարցրեց։ Սա Նիկոլի Այցնա Թուրքիա, այդ մասին է պատմում։ Որը ձեր ընտանեկան մուտքը որտեղից են գալիս։ Ինքը իմ այսպես արեց ոչինչ չկա, ոչ կնոջ համար ամիջապես անցավ, արդեն խարդախությունը երևում է, եւ ես հպարտորեն կարող եմ քննադատել, այսինչ ասում եմ ես եմ պատասխանատու։ Եվ հարցրել են քո ծնողները, քո անցյալները որտեղից են գալիս, որ դու ամեն ինչ ուրանում ես, դու որտեղից ես արմատներով։ Խապը ֆրծվելա, որովհետև վերջերս հիշում եք ինչ կատարվեց։ Մեկը պարզաբանել է ով է իր մայրը, ազգությամբ թուրք, հա, որը խելագարվել է։ Այդ պարզաբանողին, այդ մանրամասները հայտարարողին այն աստիճան էին տարել ծեծել, այն աստիճան, որ դեմքին աչքերը չէր երևում։ Չկար, դեմքը չկար, ընդհանուր երկու օր առաջ։ Ես մտադիր էի ցույց տալ, ուղղակի նյութն եմ կորցրել։ Դրա համար ինքը իր անցածներից չի խոսում։ Չի խոսում ինքը ով է։ Անցելակնոջ մասով դեն հայտնի Արմենի մասին ինչ պետք է խոսա, բայց լսենք շարունակությունը։ Հարցում եղավ Ագոս խմբագրի կողմից, ծամծմեց, ասեց ես ինչպես կարող եմ պատասխանատու լինել աշխարհի հայերին։ Ուրուգվայ մեր տոմսը չի հերիքի, կարծես թե գնալու են պատերազմ անելու, տեսեք ինչպես է մոլորեցնում այդտեղի ներկայացուցիչներին, բոլորը ծիծաղում են, ծափահարում են եւ այլն, մոլորեցնելու մեջ հատկություն ունի։ Տոմսակների բյուջեն մեր բյուջեն չի բավարար, կարծես իրեն ասում են գնա կռվիր այնտեղ։ Բարոն խելացի հիմար դավաճան վարչապետ։ Քեզ չենք ասում գնա ներկայացրու հայերին, չենք գնա այն ասում են պատասխանատու ես։ Ինչով ես պատասխանատու, դու տեղյակ ես։ Դու ինձ ես պատասխանատու, որը ամբողջ աշխարհի հայերի պատասխանատու ես, մեր հայրենիքը չփրկացնես։ Դա քոնը չէ, դա քո հայրենիքը չէ, դա բոլորիս հայրենիքն է, իմ պապերի եւ մեր բոլոր պապերի եւ 5-10 պապեր այգում։ Ես քեզ շեշտում եմ եւ քեզ ժողովրդի կողմից անդրադարձնեմ, դու բայց ոչ մեկ բան չես ընդունի։ Քմծիծաղով, ցինիկ, ժպիտներով եւ քո անտաշ անեկդոտներով, իբրե անեկդոտներ են, եւ դու առաջ կտանես քո իմացածը ինչու, որովհետեւ ահռելի պարտքեր ես վերցրել արտասահմանից, Եվրոբանկից կամ որևէ տեղից եվրոներ 7 միլիարդ դոլար կամ եվրո ավելացած է բյուջեին, եթե ոչ ավելին, 19-29 տարվա մեջ, այո 10 տարի եւ 27 տարվա մեջ անցյալ նախագահների ժամանակ Լևոն Տեր-Պետրոսյանից մինչև քո Քաշնազարյան հապշտակումը աթոռի դու խափեցիր բոլորիս խափեցիր եւ քո այդ ստախոս ճարերը, ստախոս խոսքերը դու բոլորիս խափեցիր եւ այդ բոլորիս խափելուց հետո եւ հանգարց դու աթոռին նստելով սկսում ես դարձյալ խափել բոլորիս, ասում ես պատասխանատու չեմ ես, ինչպես պատասխան տամ Իսրայելի եւ Պարսկաստանի հայերին, ոչ հիմար, դու շատ լավ գիտես ինչ ես ասում, գիտես, դու շատ լավ գիտես, դու շան նման հոդարություն ունես, շան պես հասկանում ես, այս խոսքը ես կարող եմ ասել, ինչպես հասկանում ես այնպես,
որ դու լավ գիտես Հայաստանն ես փչացնում։ Արցախը փչացրեցիր, այսօր մերի կողմերու համար աշխատանք է ստանում, որ պիտի խլեն, պիտի առնեն ձեր քեզանից, ուզում են առնել, արդեն խոսք է ստվել, anyway, սուտ եկար այդտեղ հայաստանյան խաչմերուկ, ասելով նկարներ, պատրաստությունը ստախոս, ինչ խաչմերուկ, Հայաստանը ով է որ խաչմերուկ լինի, Հայաստանը ով է որ խաչմերուկ լինի, Հայաստանի մերի մասն են վերցնելու, որպեսզի կապեն Թուրքիան, անմիջապես ծաղրանքներով ասում ես, այս ենկանում մի մեզ մոլորեցրու, դու պատասխանատու ես բոլորիս առջև Հայաստանի կորուստով, Արցախի կորուստով, պատերազմի ժամանակ անիմաստ ձևով զոհեր տալու կորուստով դու հանցավոր ես, դու ինքդ գիտեիր, որ ինչ վիճակի մեջ ենք մենք ընկնելու 44 օրվա մեջ եւ շարունակեցիր, որ խփելով հաղթելու ենք, ու այսօրվա հաղթելու ենք անձին գեներալի կոչում ես տվել եւ զինվորական դպրոցի կամ ուսումնարան կամ ինչ որ է այդտեղի տնօրեն ես արել տվել, կաշառել ես, դու հատուկ ծնված ես կաշառելով, դու կաշառում ես աչուծախ եւ մենք չենք անդրադառնում, դժբախտաբար հիմա կնկարագրեմ, թե ինչպես ես կաշառում դու մեզ, եւ մեզ չէ միայն, մեզ զոմբիացնելով ես կաշառում, ինչպես այն օրը խոսում էիր Մոլսո հայերու առջև։ Բարերը, բարամթերքը, փաստերը շշմեցուցիչ են ուղղակի։ Ես երբևէ չեմ տեսել Սփյուռքի կողմից նման արձագանք։ Չեմ տեսել, մանավանդ ասենք սկալքի պատկառելի մարդկանցից։ Միշտ իրենք ավելի հանդարտ են եղել, ավելի ներողամիտ են եղել, ավելի լոյալ են եղել իշխանություններին։ Ես պատկերացեք ինչքան է իրանց կոկորդներին հասել, որ արդեն բաց ու այս բառապաշարով խոսում են նրա տուն իրոք արժանի է այս ամեն ինչին, դեռ շատ մեղմ ասած այս ամեն ինչին որ ասում ավելի համապարփակ կարելի է այդ ամեն ինչը ասել։ Եվ սա միակ տեղը չի, որ եմ հակադարձել եմ, հա։ Զեղչելս ինքը որոշել է դասախոսություն կարտել մի տեղի ևս, չէ՞, մեկնենք սա։ Հրապարակախոս Մարինե Պետրոսյանը մի հետաքրքիր բան էր տեքստեր դրել էջում, անդրադարձել էր այն գիտաժողովին, որին այցելել էր Փաշինյան Նիկոլը։ Ինչա գնում։ Ասում է, ինքը որոշել է կամուկացի մեջ է մնա Նիկոլին լսի թե չէ, բայց վերջում որոշել է մնա տեսնի դալիճի արձագանքը, դալիճը ոնց է արձագանքում, հա։ Որոշեցի եւ մնացի եւ հաջորդ օրը համոզվեցի, որ ճիշտ եմ արել։ Դալիճի արձագանքը լավն էր։ Հետաքրքիր հարցեր եղան։ Իսկ հարցերից մեկը լրիվ շշմելու էր ԱՄՆ հայտնի համալսարաններից մեկի գիտնականը, որը նախորդ օրը ելույթ էր ունեցել գիտաժողովում ցեղասպանության թեմայով։ Նիկոլին շշմելու մի բան ասեց։ Ասեց քարտեզը, որ դուք թափահարում եւ փառաբանում եք, այս տեսքն է ստացել անցած դարի հայոց ցեղասպանության եւ ռուս բոլշևիկների էքսպանսիայի արդյունքում։ Այսինքն այդ քարտեզը թափահարելով, փառաբանելով դուք ցեղասպանության ու բոլշևիկյան էքսպանսիան եք փառաբանում։ Նիկոլն այս հարցից անակնկալ եկավ եւ բան չպատասխանեց։ Երևի դուք հիշում եք, որ նման մի հարցել տվել էին համալսարանում իրեն։ Այն որ ցույց են տալի իր այցելություններից, հա, ճակերտավոր, իբր մարդիկ իրենց ընդունում են, մի հոտ կա, սուրուկ անդեր նստած ծափալով, որոնց իրենց տեղից տեղ են, հա, տեղափոխվում։ Մեկ-մեկ այդ դեմքերի մենք էլ նայում ենք, ճանաչում ենք, մեր մոտ ամեն ինչ գրվում է, հիշողությունում, խղճի դավթարում, հիշում եք Պեպոյի մեջ, ասում է խղճի դավթարել չունես։ Մեր խղճի դավթարում ամեն ինչ գրվում է, ես վստահ եմ, որ իրանք խղճի տեղը չգիտեն, ելույթ է մնաց դավթարում մենա։ Ինչ որ է, ուզում եմ իմանալ, որ այս հանդիպումները, որ են գնում, միշտ չի որ իրանց պատկերացրած այդ սահունությամբ է գնում։ Համենայն դեպս կծկտուր մենք այս կողմից այն կողմից լսում ենք, որ իրեն ամեն անգամ հիշացնում է, որ ինքը ընդամենը ցեղասպանություն ուրացող ռուս բոլշևիկների ցեղասպանությունը իրականացրած եւ դրա դիմաց քարտեզ տված այս ամեն ինչ փաստերի ներկայացնողն է։ Եվ այն փոքրիկ հոլովակներով, որ մեզ ցույց են տալի, թե մենք աջակցություն ունենք, իրականում դա ֆեյք է, ինչպես ֆեյք է ամբողջ Նիկոլ Փաշինյանը իր իշխանությունով, իր թվերով, իր ձեռքբերումներով եւ ինքնավստահությունով։ Ես Փաշինյան Նիկոլի կողքի բոլոր եղածներին ուղղակի մի բան եմ ուզում ասել։ Մի պահ պատկերացրեք, ու շատ շուտով դա լինելու է։ Փաշինյան Նիկոլը էլ չկա։
Այն հանգամանքը, որ հիմա թուրքերն իրենց շատ լավ օգտագործում են, իրենց ձեզ բոլոդիտ, դա երաշխիք չի, որ թուրքերը մի պահ չեն հրաժարվելու դրանից, ասեմ ինչի կարող են հրաժարվել։ Թուրքերն օգտագործել են միջև են պահը, որտենան դուք օգտակար եք եւ ինչ-որ բանի կարողանում են ձեզանից պոկել։ Այն պահին, որ իրանք հասկացան, որ իրենց ծրագիրը անհաղթահարելի է դրած նպատակը չիրականացվողը, իրենք ոչ թե ամեն գնով անելու են, որ ծրագիրը իրականանա, չէ, ուղղակի իրենք հրաժարվելու են այդ ծրագրից։ Եվ այդ պահին իրենք որ հրաժարվեն, դուք ցես կանգնելու եք մի վիճակի առաջ, ոնց, բայց խնում համար էին կանում։ Այդ ինչպես Նիկոլի համար բոլոր ծառայողները, որ ծառայեցին, մեկ էլ հոպ, Նիկոլ ասեց, այնից պետք չէ։ Նույնը անելու է Թուրքիան ձեր հետ։ Ու ասել, վայ, բա մեզ չես սպառում, բայց այսքան ում համար էին կանել։ Նույնիսկ եմ ասում, այն ծրագիրը, որ դրված է ձեր վրա, որ դուք պետք է իրականացնեք, դա չիրականացվող է, ի սկզբանե, որովհետև չափազանց մեծ ուժեր կան դրա հետևը կանած, որ դա չիրականանա։ Դուք մաքսիմում կարողանաք մեզ, հայերիս, Հայաստանին, տալ մաքսիմում վնաս, այ դուք դա կարող եք տալ եւ դա անում եք։ Բայց որ ձեր այս տերերը ձեզ երկար ժամանակ պահեն կամ հավերժ պահեն, որ դուք սա պատասխանը չտաք, իրանք դրա տակ չեն մտնելու, իրենց դուք պետք չեք։ Այսօրվանից դուք մտածեք, նույնիսկ եթե դա իրականացնեք են ինչ որ իրանց պետք է, հետո դուք իրանց պետք չեք։ Չեմ ասում, որ դա ընդհանրապես չիրականանելու։ Եվ ես մնացածին եմ, այս կարգի մարդկանցներ եմ դա ուզում ասել, որ պահը գալու է, ամեն մի ասված խոսք, ամեն մի հայտարարություն պետք է իր բացատրությունն ունենա։ Եվ ինչ է ասում տեխնիկայինի ռեժիսոր Ռուբեն Բաբայանը։ Բացահայտվել է ագենտուրային ցանց։ Ճակատագրական պահ է, կդառնանք անկախ պետություն, թե գուբերնիա։ Ես երեք էլ խոսում էի, չէ՞, քննչական կոմիտեի ղեկավարի առաջի ելույթի մասին, որ ասում է ամեն անգամ որ տես պոստի մեկը նշանակվում է, ուզում եմ միշտ հավատամ, որ լավ կամ վատ, բայց կադրավի կա նշանակվել, այսինքն այդ գործի մասնագետը նշանակվել, որովհետև իմ խորին համոզմամբ ցանկացած մասնագետի տիրապետող, մասնագիտության տիրապետող առնվազն մինիմալ հարգանք ունենում իր մասնագիտության նկատմամբ։ Դա չի նշանակում, որ ինքը լավ մարդ է կամ վատ մարդ է, չէ, բայց ասենք տարական մինիմալ հարգանք սեփական մասնագիտության նկատմամբ, սեփական մասնագիտական չափանիշների նկատմամբ։ Մենք երեք հասկացանք, որ քննչական կոմիտեի ղեկավարը չունի դա, նշանակում է ինքը մասնագետ էլ չի։ Եթե զրերեշխավորում է միջին մասնագետը առնվազն մի քիչ հարգանք ունենում։ Այսինքն եթե նույնիսկ նա սուտ է խոսում, այդ սուտը տեղավորվում է հնարավոր տարբերակների մեջ։ Երեք մենք հասկացանք, որ դեռ բան չկա։ Հիմա գալիս ենք ստեղ, ես նայում եմ, բացահայտվել է ագենտուրային ցանց։ Ես այս բանի վրա ուզում եմ հարց տամ պարոն Ռուբեն Բաբայանին։ Պարոն Ռուբեն Բաբայան, դուք գոնե հասկանում եք այս նախադասության խորքային իմաստը։ Որովհետև եթե այո, ես ձեզ պետք է խնդրեմ ցույց տաք այն դատավարությունը, այն ապացույցները, այն բացահայտումները, որ բացահայտվել է ագենտուրային ցանց, ունի այսքան մասնակից, փաստերով ապացուցվել է, հա, եւ ԱԱՑ-ն միջև հիմա չգիտեր ու հատուկ օպերացիա է արել բացահայտելու այդ ագենտուրային ցանցը եւ արդեն ամենակարևորը դատավարությունը եղել ավարտվել է, համարում ենք ու մենք վստահում ենք մեր դատարանին, որ ինքը անաչառ դատարանը, ինքը ապացուցեց, որ այն ինչ որ բացահայտվել է, դա ագենտուրային ցանց էր, իրանք աշխատում էին օտար երկրների համար, այս ամեն ինչը, մի խոսքով։ Սա է նշանակում բացահայտվել է ագենտուրային ցանց։ Ես հիմա ձեզ հարց տամ։ Ու է դատավարությունը, պարոն Ռուբեն Բաբայան։ Մակասեք դե ասում են, ոնց ասում, ցույց են տվել հեռուստացույցով, որ կրակած փամփուշտներ են բռնել։ Ես Հայաստանում առնվազն մի 100 հոգ գիտեմ, որ 10 անգամ ավելի մեծ արսենալ ունի, էլի օրինական տանը։ Այսինքն եթե գնան այդ մարդկանց տուն, բացեն, ասեն ցույց տում այդ քո առուժի եկեն։ Առնվազն 2 հատ ԱԿՍ կարող է լինի, սայգա լինի, փամփուշտներ լինի, բրոնեժիլետ լինի, կասկադ լինի, բոլորը օրինական։ Նկարեն ասեն, այ մենք բռնել ենք terrorist.
Այս մարդը ասի աղբի ջան, մի վարքան, ես օրինական է։ Չէ, դու terrorist ես, դու մտածում էիր, որ այս օրը գալու է, դու պայթեցնելու ես այդ էլեկտրացանցերը, էլեկտրական բանուխները։ Ոնց որ երեք այդ քննչական կոմիտեի մարդն ասել։ Դուք դեռ մտածում եք, որ մենք պետք է անկախ դառնանք, հա? Այսինքն դուք մտածում եք, որ Փաշինյան Նիկոլը մեզ տանում է դեպի անկախություն, հա? Թուրանի ճանապարհ ոտքի տակ սարքելով, գրոհելով վեհարանի վրա մեզ տանում է դեպի անկախություն, հա? Այսինքն մեր անկախությանը խանգարում էր Արցախը, մեր անկախությանը խանգարում են հազարավոր սպանված երեխեքը, մեր անկախությանը խանգարում է մեր սահմանադրությունը, Արարատսարը, Գերբը, հա? Ամեն ինչն է խանգարում, որից հրաժարվում է Նիկոլ Փաշինյանը եւ մեզ դանով տանում է անկախություն։ Գիտեք, մանավանդ ռեժիսորի, մանավանդ ոչ նյութական մասնագիտությունների մասնագիտական գործիքը խոսքն է։ Խոսքը։ Երբ որ ասում եմ մարդ հարգանք պետք է ունենա սեփական մասնագիտության նկատմամբ, դուք բարձր դուք sense ռեժիսորա չեք դնելու, բայց դուք ներկայացեցիք ռեժիսորայի, որ բացահայտվել է ու սա խանգարում էր, որ մենք գնայինք դեպի անկախություն։ Վաղը որ ձեզ մի հատ բան մոտենա, ուսանող ու ասի, պարոն Բաբայան, ես ձեզ հարգում եմ եւ վստահում եմ ձեր խոսքին, բայց ցույց կտայիք այդ ապացույցները։ Ինչ եք անում, պարոն Բաբայան։ Ինչ պետք է ասեք, գիտեք ինչ, ես այդպես եմ կարծում։ Գիտեք ինչ, ես հավատում եմ քննչական մարմիններին։ Հա, այդտեղ ինձ իրավունք ունի հարցնելու քննչական մարմինները բռնել են օրինական զենք, կրակած փամփուշտներով։ Ու մի պատմություն, որ պետք է եղած կատարվածն իրանց հաստարի, բայց ասում են չէ, անցած տարի չի եղել, իրանք ուրիշ բան էին պլանավորում, մյուս տարի հարմարի էին սպասում, որ մանուխները էլեկտրական չգիտեմ, ինտերնետ մանուխները կդեին, որ քաոս առաջանար, բանկերը չաշխատային, որ հեղափոխություն լիներ, հա։ Դուք դա ներկայացնելու եք որպես բան ապացույց, բա ուր մնաց հարգանքը սեփական խոսքի եւ խոսքի արժեքի նկատմամբ։ Պարոն Բաբայան, մեր ժողովուրդը ամեն անգամ ինքնիցիական պահերին ասում է, բա ուր են մեր մտավորականները, ժողովրդի մտածելակերպի մեջ դեռ մտավորական են մարդը, որոնց զբաղվում է, չգիտեմ, ռեժիսորայով, դիրիժորությունով կամ երգումա կամ պարումա, չգիտեմ, դերասանը, հա։ Ձեր այս գործողություններով խոսքի այս արժե զրկումով, որ դուք իմանում եք, դուք միայն ձեզ չեք արժե զրկում ձեր խոսքը։ Բոլորովին ոչ, ցավոք։ Ուղղակի մարդկանց ասում եք, որ լսեք, այն ինչ որ դուք պատկերացնում եք, այ որ արվեստի մարդը, մանավանդ վաստակավոր մարդը, դուք որ մտածում եք ինքը ճշտախոս է, ինքը արդարամիտ է, պայքարի առաջի գծում պետք է լինի, ինքը ճշմարտախոս է, որովհետև գրողի տարած արվեստը դա է ասում, արվեստը fake չի կարա լինի, արվեստը չապացուցված, չհիմնավորված, չտրամաբանված, տեքստերի վրա չի կարող կառուցվել։ Ոչ մի հեքիաթ, դուք հեքիաթներ եք ախր բեմադրում։ Ոչ մի հեքիաթ անտրամաբանական ոչ ավարտ ունի, ոչ ընթացք։ Հիմա դուք ասում եք այդ մարդկանց, որ չկա նման բան, գիտեք, նույն արվեստի աշխարհ գրողը տանը, դա նույնն է ինչ քաղաքական աշխարհը, որտեղ ամեն ինչ վաճառվում է։ Ու այդ երեխեքը պետք է գան ձեր ներկայացումները նայեն, հավատով, որ դուք իրաց չեք խաբում, որ դուք չեք կեղծել հեքիաթը։ Ես իմ երեխային չէի բերի։ Ես ուղղակի իմ երեխային չէի բերի։ Ամենածանր եւ ամենարժեքավոր մարդը, բանը, որ մարդ կարող է ունենա իր կյանքում, դա նյութականը չի, դա փողը չի, պաշտոնը չի, մեքենան չի, տունը չի, ոչ մի բան, որովհետեւ ցանկացած նյութական բան, երկրաշարժ, հեղափոխություն, ջրհեղեղ, բան, պատերազմ, ամեն ինչ կարող է տանի։ Ցանկացած ու այս մենք վերջին 5 տարվա մեջ բազմիցս տեսել ենք դա, հա, կար ու չկա։ Դու դնել ես ամբողջ կյանքդ աշխատել ես, ստեղծել ես, չկա, կամ ռում ընկավ վրան, կամ Նիկոլը հանձնեց։ Չկա։ Միակ բանը, որ մարդ կարող է ստեղծի իր ամբողջ կյանքի ընթացքում, ոչ նյութական եւ ամենաարժեքավորը եւ ամենաթանկը, դա սեփական խոսքի արժեքն է, հեղինակությունը։
որ ոչ մի պատերազմ, ոչ մի ջրհեղեղ, ոչ մի հեղափոխություն չի կարող տանել։ Ամենաթանկ բանն է, որը շատերը այնքան էժան են վաճառում։ Էժան։ Սրանց ավել բան չեմ ասի, ամեն ինչ ասված է, ինչ ես։ Վահան Հովհաննիսյանն է գրում, ասում են վանդատները վայ չենք դնում, որովհետև կարող է պետք գալ վճռական պահին։ Երեք Լևոն Քոչարյանն ասեց, որ մենք ռեսուրս չունենք։ Հիշում եք, ռեսուրս չունենք impeachment-ի։ Հաջորդ քայլն առաջանում դե վանդատները վայ դրեք։ Բայց ասում են, չէ, վճռական պահին կարող է մեզ պետք գա։ Այդ ո՞րն է վճռական պահ։ Հազարատ վճռական պահ ա եղել։ Հազարատ։ Դուք այդ օրակն եք, որը ամբողջացնում է այս շղթան իշխանական։ Դուք մտածում եք, այ որ դուք լավ օրակ լինեք, այդ շղթան այդ չի կարող լավ աշխատել։ Ես ասեմ, դուք ավելին ասեմ, դուք ինչքան լավ օրակ եք, այդ շղթան ավելի պինդ է աշխատում։ Ինչ որ դուք հիմա անում եք։ Լևոն Քոչարյաններ եւ մնացածներ։ Ես գիտեմ, որ իմ ալիքին հետևում են բազմաթիվ մարդիկ, որոնք ոչ ամեն ինչում են իմ հետ համաձայն, որոնք ոչ բոլորն են ընդդիմադիր, կան եւ Սերժ Սարգսյանով հիացածներ դեռ, եւ Ռոբերտ Քոչարյանով հիացածներ, եւ չգիտեմ, դա տարբեր են մարդիկ։ Այս ամեն ինչի մեջ բոլորը մեղք ունեն, ովքեր դեռ հույսեր են կապում Քոչարյան Ռոբերտի Սերժ Սարգսյանի հետ։ Որովհետեւ իրենք չեն, որ հաշիվ են պահանջում իրենց ընտրյալներին, ասենք իրենք հաշիվ չեն պահանջում։ Տեսեք, Նիկոլին ընտրածները հանցագործներ են, ասեմ ինչի, որովհետև եթե միջև հիմա դրանից հաշիվ չեն պահանջել, նշանակում է համաձայն են։ Քոչարյան Ռոբերտ ընտրածները իրենց չափով են հանցագործ, որովհետև եթե հիմա հաշիվ չեն պահանջում, ինչ ես վեր են գել ընդեղ, ինչ ես մնացել միջև հիմա, ինչ ես ամբողջացնում այս ցիկլը, դառնալով այս իշխանության մի շղթա, ինչու։ Այդ որն է այդ վճռական պահը եւ դու ինչ պետք է անես ընդե։ Եվ որ քեզ ցանկացած վճռական պահին ասում են վեր են գիտեղդ այ նախքին, այ կաշառակել, այ հանցագործ։ Ամեն բոլոր վճռական պահերին դուք լսում եք նույն որակավորումները եւ դուք վեր եք ընկնում ձեր տեղը։ Հետո հաջորդ օրը դատախազը իր մանկական ակնոցները քթին դրած գալիս է, ասում քրեական գործ կա, դիմում ենք զրկելուց, հա, այդ անձեռնմխելիությունը զրկելուց, այ խելոք չեք մնաք, վաղը կողքինից համարել եմ գալու։ Եվ դուք խելոք վեր եք ընկնում ձեր տեղը։ Հիմա Ռոբերտ Քոչարյան եւ Սերժ Սարգսյան ընտրածներ։ Հիմա կասեք մենք Նիկոլին չենք ընտրել, մենք պատասխանատվություն չունենք։ Չէ, ունեք։ Միջև մենք չհասկանանք, որ ամեն մարդ իր ընտրածի համար պատասխանատու է, մենք պետություն չենք ունենալու։ Մարդ իրավունք ունի սխալվելու։ Ես ոչ մեկին չեմ կարող ասեմ, ինչի ես ընտրել, հավատացել ես ընտրել ես, դե հիմա պատասխան տուր։ Դե հիմա հենց թրեք դեմքին ասայի վիժված, ես քեզ ձեն եմ տվել, որ դու դե process իրականացնես, եթե չես կարողանում իրականացնես, գոնե մասնակից մի եղի։ Այ փնթի Գոնե մասնակից մի եղի, դու կանգնում ես միլիարդատել հալովդ, ասում ես, դե մենք չենք կարողանում իրականացնել impeachment, բայ դիշով կա, չես կարողանում դուրս արի տեղից, քո միլիարդները քեզ մարդ չի սարքել, դու ընդամենը փող ունես, բայց մնացել ես ծնունդով, բովանդակությունով, դիշով կա ուղակի։ Բայց դու չես քո գլխի տերը, դու քո որոշումները կայացնողը չես, դու քանի կոպեկի արժեք ունես։ Ձեզ ասեմ, ամենամեծ անկախությունը, ամենամեծ հարստությունը, դա անկախությունն է։ Սեփական խոսքի իրավունքը, սեփական որոշումներ կայացնելու իրավունքը։ Եթե դու այդ իրավունքը չունես, դու բոմժ ես։ Դու հարուստ չես, դու բոմժ ես։ Դու փող ունես, ես բոմժ ես, որտեղ դու քո որոշումների վրա չես կարողանում ազդես։ Այն մարդը, որ իր աշխատանքով հալալ աշխատումը հազիվ յոլայա գնում, բայց ինքնավորոշում ինչ անի, դա անգամներ ավելի հարուստ եւ արժանապատիվ է, քան դուք փող ունեցող բոժերդ, որ դուք նույնիսկ չեք կարողանում ձեր որոշումով քննարկություն կատարել, մանդատ դնել կամ չդնել։ Հարցեր կան, առարկումներ կան։ Խնդրեմ, մեկ այդ հարցը ձեր մեջ որոշեք,
դուք այդ իրավունքներն ունեք, թե չէ, հետո կդիմեք ինձ։ Հետո կասեք, գիտես ինչ, չափազանցել ես, մենք իրավունք ունեինք, մենք բոմժ չէինք, մենք ազատ էինք, մենք իրականացրեցինք, ես էլ կասեմ, կեցեք դուք։ Բայց ես ավելի քան վստահ եմ, դուք չեք անելու, որտեղ դրա անելու համար միջև հիմա 1000 բան ա եղել, առիթ ա եղել, 1000 թող չլինի 23 հատ թող լինի, դուք մեկը նույնիսկ չեք կարողացել օգտագործել, ոչ Արցախի դատարկումը, ոչ մի բան, ոչ մի քվեարկություն, ոչ մի որոշման նախագծի անցկացում կամ մերժում, դուք ոչ մի բան եք, դուք ինձ գիտեք որն եք, դակի չկա պեչատը, այն շտամպը բան ունի, տեղ ունի, չէ, որտեղ գրված է, ինչ որ գրված է։ Այս շտամպը նաև, ասենք, բանը, կորպուս ունի, կաղապար, որը նաև բռնիչ ունի, որը բռնում ես եւ բանը, շտամպում ես դա։ Այդ դուք այդ գրածը չեք, գրածը ձեր փոխարեն պետք է գրումը։ Դուք նույնիսկ կորպուսը չեք։ Դուք դրա բռնիչն եք։ Այսինքն դուք մի բան եք, որտեղից բռնում են, այս ամենը դակում են։ Դուք նույնիսկ այդ բռնիչի տեղից չեք ուզում հրաժարվեք, ասեք, չեմ ուզում մասնակիցը դառնամ, այս հանցագործությունների դակերուն եւ օրինականացնելու։ Եվ դուք ուզում եք, որ ձեզ հարգեն, այսինքն ձեր գործն է եւ այն մարդիկ, որոնք ձեզ աջակցում են, դա էլ իրանց գործն է։ Ուղղակի ես ձեզ բոլորին իրար հետ, ովքեր շարունակում են աջակցել եւ օգնել, ովքեր շարունակում են Նիկոլին օգնել այս առումով, ես ձեզ բոլորիդ համարում եմ համահանցակից այս process-ներին։ Դուք կարող եք նեղանալ ինձանից, բայց նեղանալուց առաջ դուք նախ պետք է ապացուցեք, որ դա տես չի։ Եվ այսպես, փակ զեկույց ա եղել, սա դնել է պետք մի հատ Մակրոնի դեմը, փակ զեկույց, Հայաստանի կոռուպցիայի վերաբերյալ, ու այս ամսվա մարտին է տարածվել, ես շատ կասկածում եմ, որ Մակրոնը սա մասին տեղը չի, որ տարածվել է Բրյուսելում, դա Ռուսաստանում չի, Կրեմլում չի, Հայաստանում չի, չգիտեմ, Շորբուլախի պատվալներից մեկում չի, սա Բրյուսելում է տարածվել, այս գաղտնի զեկույցը, որ գլխավոր կոռուպցիաներները Հայաստանի հանդիսանում են Փաշինյան Նիկոլը ու Աննա Հակոբյանը, որոնք տարբեր ձևերով այս ընթացքում 1.5 միլիարդ փող են հանել Հայաստանից, տարբեր ձևերով, դրա ձևերից ամենատարածվածը իր ֆոնդին, որ արդեն գտնում է Շվեյցարիայում, տարբեր ժամանակներում հարյուրավոր միլիոններ դոլարներ օֆշորային կազմակերպությունների միջոցով եւ քեշ սումկեքով փոխանցումներով ա եղել։ Եվ այդ փոխանցումների անուններն էլ կա փոխանցողների։ Խնդրեմ, Միհրան Պողոսյան, բանանի Միհրան, դրա համար էլ պրոբլեմ չունի ինքեւը։ Նարկոտիկի բարոն, նարկոման Միհրան Պողոսյանը։ Եվ ասում ինքը նույնիսկ հայ բան ա տալի։ Լինելով հետախուզման մեջ, հարցազրույցներ ա տալի։ Զանգում ա բանի հետ պայմանավորվում ա իր նարկոտիկներն ով պետք է տեղափոխի։ Հակակոռուպցիոն կոմիտեի Սասունի, Միհրան Պողոսյան, մյուսը Գագիկ Խաչատրյան, Սերժի Գագիկ Խաչատրյանը, Տամոժու Գագոն, էլի պրոբլեմ չունի, միլիարդները ոնց կար, այդ կարողությունները, այդ ամեն ինչ որ կա, ինձ մնում է, մյուսը Սամվել Ալեքսանյան, Լֆիկ, սկզբից որ ասում էր միջև 18 թվականի տեղափոխությունը ասում էր, արա Լֆիկը մերն է, Նիկոլը մերն է, հետո հեղափոխությունից տեղափոխությունից հետո դառա Նիկոլը մերն է, իրանով արեց Նիկոլին, երկու օր տևեց, որ միջև բան եղավ, չէ, բոյկոտ եղավ, հիշում եք 18 թվականի մայիսին, Սիթիների բոյկոտ եղավ, երրորդ օրը գնաց ներկայացավ Փաշինյան Նիկոլին, ասեց, արա դու իմ աղբերն ես, ինչ պրոբլեմ ունես, Էս քոնն է, վերջ, Լֆիկի նման մարդ առնող պրոֆեսիոնալ, այդ դա պետք է նշանակեն բան, արտաքին հետախուզության պետ, լուրջ բան եմ ասում, Լֆիկին նշանակում եք արտաքին հետախուզության այդ բաժնում ագենտ առնող, ցանկացած մտնում է, կոնգրես ցանկացած մեկին Լֆիկն առնող է, ատենց առնող, եթե ասենք չգիտեմ են բանը կա, այս եվրեների այդ այփակը, որ իրանք ֆոնդ ունեն, չէ, լոբիստական, որ այսօրվա վիճակով 40 սենատոր ունեն, 40 սենատոր իրանցից աշխատավարձ ստացող,
Գրած եմ գալի, լֆիկին հնարավորություն տվեք այն 69-ն էլ ինքը կառնի։ 60-ին լֆիկը նար դառնող։ Լավ, գնանք առաջ։ Գագիկ Բեգլարյան Չորնի Գագոն իր օֆշորային ընկերություններով սրանց փողերն ա լվանում ու ասում բանի։ Ծառոկյան Գագոն Գագո դու ես նրա։ Եվ այսպես շարունակ։ Խնդրեմ։ Ու ինչ է կարծում, այս զեկույցի մասին չգիտեր Մակրոնը։ Ստայեմ որ գիտեր։ Ինչի պետք է չիմանալ։ Բայց քաղաքական հաստորեն նախընտրությունները երբեմն բերում են հավկուդության։ Հավկուդությունը գիտեք որն է։ Եվ որ գիշերը մարդ չի տեսնում։ Հա, երբ պետք է տենում է, երբ պետք չի տեսնում։ Ես իհարկե Մակրոնին շնորհակալ եմ ամեն ինչի համար, որ ինքը արել է Հայաստանի համար, անկախ Նիկոլ ամեն ինչ արել է, ոչ չէ, Մակրոնը հատուկ արել է։ Դա ես չեմ կարող ուզանալ, բայց ես չեմ կարող հասկանալ այն ինչ որ հիմա ենք անում։ Իմանալով ես ամեն ինչը։ Չեմ կարող հասկանալ եւ որպես ճշմարտախոս մարդ ես չեմ կարող ասեմ, չի կարելի մի արա, այ հիմա վատ բան ես անում։ Այն ինչ որ արել ես, շնորհակալ եմ, բայց դա չի նշանակում, որ հիմա դու պետք է սխալ բան անես։ Դու հիմա սխալ բան ես անում։ Գանք ես մյուս առևտրականին։ Մեր առաջ թուրքական ահռելի շուկա է բացվում։ Պետք է մտածենք ինչ վաճառել, ոչ թե մեզ ինչ կանեն։ Ես ես ուղղակի հիշեցնում եմ, սա մասին շատ խոսացել եմ։ Ուզում հասկանաք սրանց բարոյական նկարագիրը, որի հետ փաստորեն ոչ մի կոնֆլիկտ չունի պարոն Բաբայանը։ Իր համարել է երևի նույնը։ Ու սա համարում է ինքը ճանապարհ դեպի անկախացում։ Այ ինքը համարում է այ ոչ sense լինի մենք կանկախանանք, եթե sense չեղանք ունենք կդառնանք գուբերնիա։ Եվ ոչ միայն պարոն Բաբայանը, փաստացի շատ են sense։ Շատ։ Տղեկ, տղաներ եւ աղջիկներ։ Դուք այս աջակցելով դուք հասկանում եք ինչ եք անում։ Դուք ակի բացահայտում եք այն շերտերը, որ ուրիշ պարագայում ոչ մի ձև հնարավոր չէ։ Որ անբարոյականությունը, որ ձեզ հետ ինչ կանեն դա իրական չի, կարևորը է այս պահի ձեր նյութական շահն է։ Ինձ ասեք, ինչ պետք է լիներ, որ դուք դա բացահայտեք։ Օրինակ, ինչ պետք է լիներ, այն որ ասենք Արամ Սարգսյանն ասել ախպեր ինձ փող տվեք, ինչ ուզում եք, որ դիրքով ուզում եք, ինչ հաճախականությամբ ուզում եք, այն էլ արեք։ Ինչ օրինակ ինչ պետք է լիներ։ Այս մարդը ասում է, ու այս մարդուն ծափ են տալիս, այ սա, սա խելոք միտք է։ Այ սա ճիշտ ճանապարհն է։ Այ մենք սրա կողմնակիցն ենք։ Բոլոր այս աջակիցները, բոլոր, որոնք հավաքված են սրա Նիկոլի, սրանք նույնն են։ Եվ սրանց Արամ Սարգսյան, սրա կողքն ամբողջ այդ եվրոժետոնները, Շիրիմյան, Խզմալյան, այնտեղով դուք գիտեք, հա, Ստոպա Սաֆարյան, որ իրանք բոլորը պարզ ասում են, ժողովուրդ ջան, սա մեր կրեդոնն է, սա մեր հավատամքն է։ Փողս տվեք, ինչ ուզում եք արեք մեզ հետ։ Սա մեր հավատամքն է, սա մեր ապրելու ձևն է, մենք ասում ենք այդ մասին, խեք նեղանում, արա։ Մենք դա ենք, ինչ եք նեղանում, չեք ուզում, աղբեջը մի աջակցեք մեզ։ Էլ ոնց ասեն, ու ես որ տեսնում եմ մարդիկ կան, որ սրանց հղում են անում, ես ասում լսի, իրանցից նեղանալը, բանը, անշնորհակալ և միամիտ գործ է, ինչի համար ես իրանցից նեղանամ, իրանք պարզ ասում են, որ մենք էլ ենք անբարոյական, սա նորմալ է, սա նորմալ է, խնդրեմ մյուսը, երևի հիշում եք, Հունան Պողոսյանին, որ նշանակվեց, հեղափոխությունից հետո, այս Բովայի Հունան Պողոսյանը դարձավ Փաշինյան Նիկոլի հեղափոխության մարզպետը, հիշում եք ինչ ձևակերպումով, ասեց ինքը բավականին փորձ ունի նարկոտրաֆիկը վերահսկելու համար։ Այս մարդը պարտաճանաչ իր գործն արել է։ Բովայի ժամանակ մարդ էր ուտում, հետո էլ Նիկոլի ժամանակ սկսեց նարկոտրաֆիկը վերահսկել։ Հետո մի պահ հանեցին։ Ինչ ոնց հանեցին, ինչ հանեցին, կարևոր չի ընդհանրապես։ Հիմա հիշել են իր մասին, հետ են կանչում, ասում դու ապօրինի գույք ունես, դու կինը, երեխեքդ, բան։
Հունա Պողոսյան, եւ մնացածը, այն որ Նիկոլի համար ամեն ինչ արել եք, ու թվում է դուք ասես որ թրակ Նիկոլը ձեր մասին էլ չի հիշելու, որովհետեւ դուք Նիկոլի համար աշխատել եք, այա նույնը Նիկոլի համար աշխատելու, նույնից եմ ասում, դուք ամեն ինչ արել եք, չէ՞ Նիկոլի համար, արել եք, հիմա իրան փողապետ ձեզ կանչել է, կարա ձեզ ունես զրկի, կարա ամեն ինչ արա, կարա ձեզ ուղղակի դատի, դուք այլևս իրան պետք չեք, նույնը անելու են թուրքերը իր հետ, այն պահին որ իրանց պետք չեղավ արդեն, հենց հասկացան իրանց ծրագիրը չի ստացվում, նույնի Նիկոլի հետ լինելու ու ամբողջ շրջապատի հետ, միջև Արամ Սարգսյան, միջև մնացած կից այս քասկեղային մետաստազների շրջանակը, որովհետև այն ինչ որ շրջապատում է Փաշինյան Նիկոլին, դա քասկեղային ուռուցքի շուրջը հավաքված եւ զարգացող մետաստազներն են։ Այդ ցանցը ինչքան շատանում է, օրգանիզմը, որը կոչվում է Հայաստան, այնքան մահանում է։ Եվ որպեսզի այդ օջախը վերանա, ինքը մահանա, օջախը պետք է բարձրացնի, մարմինը պետք է բարձրացնի իր դիմադրողականությունը։ Մարմնի դիմադրողականությունը սահմանվում է իր ազգային արժեքներին վերադառնալու մեջ։ Որ պահին օրգանիզմը, մարմինը, երկիրը սկսեց դեմքով վերադառնալ նայել իր ազգային արժեքների, դա մասին խոսալու ենք ամենավերջում, խնդրում եմ մնացեք մինչև վերջ։ Չեք բաժանող թագերներ, բան չմնաց դե որ հասնենք 100,000-ի, դե պետք կնոպկա կա, սեղմում եք ու բաժանող թագերին։ Այն պահին, որ օրգանիզմը վերադարձավ իր արժեքային համակարգում, ուժեղացավ, բարձրացած իր իմունիտետը, այս քասկեղային օջախը ինքն իրան սատկելու է։ Սրա մեջ է բանալին։ Ոչ Մակրոնի, ոչ Իրանի նախագահի, որ այսօր գնում է բանը Ստեփանակերտ։ Իրանն է, ինչ ուզի կանի։ Ես իրեն շնորհակալ եմ, որ Զանգեզուրը սպահում է։ Ավել պահանջ ես այդ երկրից չունեմ։ Առաջի պահանջը ունեմ ես ինձանից։ Այո, երբ որ ես կունենամ պետություն, կտամ Ալիևի գլխին Ստեփանակերտը կվերադարձեմ, այնքան այն ժամանակ նույն ժպիտով ուրախացած, թեթևացած, որ առնվազն այդ սահմաններից իր վրա կրակող չի լինելու, գալու է այլի Ստեփանակերտ։ Գալու ասի ստիպված է այն ժամանակ գնալ, հիմա ուրախությունով եմ գալիս։ Սրանց նայեք, այս դեմքերը լավ նայեք, այս թրքացիների, նիկոլացիների, սրանք նրանք են, ովքեր համաձայնության են եկել, որ չեն աջակցելու նախաձեռնությանը, որը վերաբերվում է Բաքվում պահվող հայ գերիներին։ Տեսնենք ինչ է գրում։ ԱԺ Հայաստան խմբակցության պատգամավոր ԵԽՄ-ում Հայաստանի պատվիրակության անդամ Լիլիթ Գալստյանը այսօր ԵՀԿ-ում հանդես է եկել ելույթով եւ Բաքվում հայ գերիների դատավարությունները մշտադիտարկելու համար միջազգային առաքելություն ուղարկելու առաջարկով հայտնել է, որ Հայաստանի պատվիրակության անդամներ հանդիսացող իշխանական պատգամավորները համաձայնության գալով ադրբեջանական կողմի հետ չեն աջակցել այդ առաջարկին։ ԵԽՄ-ում Հայաստանը ներկայացնող իշխանական պատգամավորները չաջակցեցին իմ առաջարկությանը վերջնական բանաձևում պահանջ ձևակերպելու Բաքվում պահվող հայ ռազմագերիների եւ քաղաքական պատվիրակության դատավորությունները մշտադիտարկող միջազգային առաքելություն ուղարկելու վերաբերյալ։ Ավելի նրանք ոչ միայն չմիացան իմ առաջարկությանը, այլև պարզվեց, որ Ադրբեջանի պատվիրակության հետ փոխադարձ համաձայնության են եկել, հայտնել է Գալստյանը։ Հիմա սրանց դեմքը նայեցիք, սրանք բոլորը հայտնի թրքածին են։ Չէ, ցին չեն։ Սրանք առաջացել են։ Միտեղ երկու հոգի ուրացել են մի բան, սրանք այդտեղից առաջացել են։ Կենսագրությունով եմ ասում, վիրավորելու համար չեմ ասում։ Միասանց կենսագրությունը բացեք նայեք, մինչև 18 թիվ, դուք կտեսնեք, որ սրանք բոլորը ինչ որտեղից առաջացել են, ասում, երկու հոգի միտեղ ուրացել են միասին, սրանք դրանից հետևանք որպես առաջացել են։ Հիմա հարց Լիլիթ Գալստյանին։ Դաշնակցական Լիլիթ Գալստյան։ Այդ ո՞րն է վճռական պահը, որ դուք ձեր մանդատների կարճած մնացել եք, որ դա օգտագործեք։ Դուք ոչ ԵԽԽՎ-ում եք կարողանում հարցնուցել, ոչ պարլամենտում եք կարողանում հարցնուցել, բայց քանի դուք կաք, ԵԽԽՎ-ում սրանք գնում են որպես պատգամավոր։ Ճիշտ է, դուք էլ եք գնում, բայց դուք հարց չեք լուծում։ Սրանք գնում են, այդ հարցը լուծում են, որովհետև դուք էլ եք գնում։ Հիմա հարց,
Լիլիթ Գալստյանին, Դաշնակ Սաքան Լիլիթ Գալստյանին։ Երկար եք աջակցելու սրանց։ Ես հարցը ուղիղ եմ տալի։ Դուք կարող եք բազմաթիվ հիմարների ապացուցել, չէ, չապացուցել, համոզել, որ ձեր լինել ախր գիտեք ինչ, ախր այդ մի խոսափողն է պետք է օգտագործել ոչինչ չանելու համար։ Այդ մի խոսափողը դու օգտագործում ես, իրան գնում են ԵԽԽՎ, հարամենանում գալիս են, տեղում անցկացնում են հակապետական որոշումներ։ Ձեր շնորհիվ։ Լավ եմ ասում, մի քանի հիմարի, անգրագետ, տգետ, չլուսավորված, արդեն այդ բառերն եմ օգտագործում, դուք կարող եք մոլորեցնեք։ Որտեղ ձեր այդ ով շփվում է։ Պարտադիր հանճար լինի, պետք է նայեն մի բանի, որ դուք միջև այսօր ինչ որ արել եք։ Եղել բան Նիկոլի օգտին։ Ու դուք շարունակում եք անել։ Այդ հարցը իրան մեջ չի առաջանում, ինչու։ Դա եմ ասում, անգրագետ, տգետ։ Մենք հո հասկանում ենք դա։ Ու ամեն օր հնարավոր բոլոր առիթներով ես պետք է ասեմ, որ դուք դատապարտելով սրանց, դուք աջակցում եք սրանց պատգամավոր լինելու, այս միջոցառումներին մասնակցելու Հայաստանի անունից, որտեղ հենց դուք չեղաք պարլամենտում, սրանք չեն կարող հանդես գալ Հայաստանի անունից։ Այսինքն, այն հանգամանքը, որ սրանք հասել են ԵԽԽՎ, հանդես են գալի Հայաստանի անունից, դուք եք մեղավոր։ Դուք ուրիշ ոչ մեկ։ Դեք հիմա շարունակեք բողոքել, որ սրանք հայրենադավ են, հայրենայես, բայց մենք ո գիտենք, որ դուք եք սրանց պահում։ Եթե չէ, դուրս արեք այդտեղից։ Մի ուրիշ ուսապարկ ձեր թույլտվությամբ եւ ձեր աջակցությամբ, որը նստած է խորհրդարանում, ինչ ասում, հեծը խլելու ենք տանք ժողովրդին։ Ու վիրավորելը Սամվել Կարապետյանի։ Սամվել Կարապետյանի վիրավորելը դնում եմ մի կողմ։ Հիմա անցնում եմ ամենակարևորին։ Ու տեսեք, Հայաստանի ամենագլխավոր ամբիոնից իշխող ուժի ներկայացուցիչը ասում է, հեծը խլելու ենք։ Այսինքն ոչ թե իրավական գործընթաց է սա, սա բանդիտիզմ է, որի մասին հայտարարումը ամբիոնից իշխող ուժի ներկայացուցիչը։ Հիմա տեսեք։ Պատկերացնեք սրանք ապուշության վիճակը, սրանց աստիճանը այն կարգի իդիոտ են, որ նույնիսկ իրենք չեն հասկանում, որ իրենք հայտարարություն են անում հանցագործության մասին։ Այ հիմա սա էլ տարեք դրեք Մակրոնի դեմ, տարեք դրեք, չգիտեմ, ամերիկյան դեսպանատան դեմ, դեսպանի դեմ, ասեք, ախպեր, սրանք հայտարարում են, որ իրենք խլելու են։ Իրանք հայտարարում են, ասենք իրենք տգետ են, ոչ էլ հասկանում, որ իրենք հայտարարում են, որ իրենք հանցագործ են։ Սրանք հանցագործությունը, այսինքն Նիկոլը որ ասում է, կամ մեկը որ հանկարծ իմ հրամանը չի կատարել, սա նույնն է։ Սա նույնն է։ Ու մնալ այս կարգի ազգային ժողովում, ու այս հանգամանքները չվերցնել տալ դատարան, չգիտեմ, միջազգային դատարան, դեսպանատներ չներկայացնել սրանք, նշանակում է աջակցել այս իդիոտներին, այս ուսապարկերին։ Հասկանում եք, սրանք լրիվ մերկ են, մերկ, դեբիլ, ուրիշ ոնց ասել, սրանք մեր փաղաքշական բառը, դեբիլը սրանց համար, փաղաքշական, որովհետև այն մեծ սփյուռքահայ ընկեր ինչ որ ասում էր Նիկոլի մասին, հնչում էր որպես փաղաքշական խոսք, սա էլ տարեք դրեք թող մի հատ լսեն։ Տղեկ, չեք պատկերացնի հոգիս ոնց էր փառավորվել, երբ որ իմացա, որ ոստիկանների ձեռից վահաններ ու մահակներ եք։ Վիկա, հավաքում ենք ինչքան հնարավոր է շատ մարդ։ Հիմա ոչինչ սուրհանդակ ուղարկեք, հեռագիր ուղարկեք, ցիտիկ ուղարկեք, մարդկանց հավաքեք այստեղ։ Ալիկոլ ջան։ Ստեղծել պաշտպանական դիրքեր, որպեսզի չկարողանան տեխնիկա մտցնել, ջրցան մեքենա, բետերներ եւ այլն եւ այլն։ Այդ գործը իմիջիայլոց ես ավարտված չեմ համարում։ Պարոն Բաբայան, եւ քրեական եմ ասում, քնչականի պետ։ Ինքը պարզ հայտարարում է ինչա պետք անել, պարզ հայտարարել է ինչա պետք անել, սարքել պայմանական գծեր, խլել այդ ուրախանումը, հպարտանումը, սիրտը փառավորում է, երբ որ տենում է ոնց են ոստիկաններին ջարդում ու խլում այդ ամեն ինչը։
Սա ոչ թե նախագիծը որ պետք է անեի, սա արդեն արած է։ Ու հիմա սա terrorist չի։ Եվ պարոն Բաբայան, բան չունես ասելու ես մասով։ Թե ասենք Իրանը կարելի մենակ։ Այդ ճիշտ հասկանանք էլի, եթե ասենք ժողովրդական ապստամբությունը լավ բան է, այսինքն լավ բանը ո՞րն է։ Ասենք պարտադրված է եւ մարդու ինքնապաշտպանական իրավունքն է։ Ուրեմն դա ինքնապաշտպանի իրավունքը, ինքնապաշտպանության իրավունքը ցանկացած պարագայում պետք չի սակարկել, որովհետեւ երբ ուսում եմ մարդիկ սակարկել, դա գիտեք ինչ է նշանակում, որ իրենց մոտ ամեն ինչ սակարկելի է։ Ես արդեն ես սկսեմ ուրիշ աչքերով նայել։ Ես արդեն գիտեմ, որ ես կարելի է գնել նաև։ Եթե որտեղ մարդը սկսում է սակարկել, նշանակում է ճիշտ փողը դու եւ իրանը կարելի է սակարկել։ Հենց իրան։ Եթե չի համաձայնվում, ավելի շատ դու։ Որտեղ ինքը հակված է սակարկելու։ Բան չունեք ասելու։ Մտածեք։ Բայց ես արդեն ասեցի ինչ որ մտածում եմ։ Սա ռուսներն ասում են թող ռադարը քաշեն, իրենց գործով զբաղվեն։ Իրենց էսի դրել է իրան երազած Ջեյմս Կոնդի տեղը, իսկ ֆենոմենալ հայտարարությունը հանում։ Նայրան Զուրաբյան, բացում է բոլոր փակագծերը, ինչ ասում։ Ինչ վերաբերվում է Լավրովի հայտարարությանը, որ ես խոշոր երջերաբորը ներվել ասում է։ Եվ Արարատ Վիրզոյանի վրդովմունքն ընթացքում թե Լավրովը թող քիթը չխոթի Հայաստանի գործերի մեջ, ապա նշեմ, որ 3 անգամ Ռուսաստանը փրկել է Նիկոլի հետույքը։ Շնորհակալ եմ Նայիրա Զուրաբյան, որ այն ռուսամոլ մոլորյալները ասում են Ռուսաստանը չէ։ Ես ասում եմ արդեն 3 անգամ փրկել է Նիկոլին։ Ինչ է ասում։ Առաջինը Երբ որ պատերազմից հետո Պուտինը հայտարարեց, որ Նիկոլը դավաճան չի, հիշում եք դեկտեմբեր ամիսներ։ No, ասում է, Նիկոլը նեպրիդացել, Նիկոլը դավաճան չի, հիշում եք։ Երկրորդ անգամ, երբ ըստ էության արգելվեց Օնի Գասպարյանի որևէ քայլ անել գլխավոր շտաբի հայտարարությունից հետո, հիշում եք։ Այո, որի միացել են նաև Պուտինի հայտարարությանը միացել են նաև Ալիևն ու Էրդողանը, որ ասում են, no, ոչ մի դեպքում չի կարելի։ Չի կարելի որ Հայաստանում զինված ուժերը միջամտեն Հայաստանի քաղաքականությանը։ Երրորդ անգամ 2021 թվականի ընտրությունների ժամանակ դա արդեն բանը սրանց հովանավորելու պահով, որ ճանաչեցին սրանց կեղտոտ իշխանությունը։ Հիմա այդ ոնց եղավ, որ այդ ժամանակ Նիկոլ Միրզոյանը չէր հայտարարել, որ դա Հայաստանի ներքին գործերին խառնվել է։ Այսօր հանկարծ Լավրովի հայտարարությունը որ ընդամենը մտահոգություն է հայտնում, որ չի կարելի գրոհել հայ առաքելական եկեղեցու վրա եւ պետք է արգել հավատացյալների զգացմունքները, դարձավ Հայաստանի ներքին գործերի միջամտություն։ Այստեղ ամենակարևորը գիտեք որն է, որ Ռուսաստանի շահերը ներկայացնողներն եկածում են ախր այ ողորվելիներ, Ռուսաստանն է ձեզ պահ է։ Առնվազն 3 վճռական կենտրոնում դեկտեմբերին, երբ որ ժողովուրդը քեզ ձեզ պետք է խժռել, վերացնել, աբիրել, ասես չէ, իքը դավաճան չի։ Հետո դրանից հետո 2 ամիս հետո փետրվարին, որ Օնի Գասպարյանը դուրս էր եկել, գնաց էշ գլխավոր շտաբի պետ Օնի Գասպարյանը գնաց Պուտինից խորհուրդ չէ, թույլտվություն հայտնի, հարցնի, որ գա սրանց կալանավորի, Պուտինը ասես չէ, մի արա, որովհետև Էրդողանն ու Ալիևն ասել են չի կարելի։ Եկավ ու իրան հանեցին։ Չասեմ, էշ, այ հանցագործ, դու պետք է դատվես։ Ոչ միայն Նիկոլին չկալանավորելու համար, այլև ամբողջ 44 օրյա պատերազմին մասնակից լինելու համար այդ կատարյալ դավաճանության եւ դավադրությանը։ Մի խոսքով, սա հոյակապներն է, որ սրանք հիշացնում են Արարատին, որ Ռուսաստանը իրենց պահել է, մոռանալով որ այս ամբողջ ընթացքում իրենք էլ էին աջակցում նախագծել։ Հետաքրքիր։ Եվ այսպես մի հատ կենթանի կա, բանը տարածքային կառավարման նախարար, որ գնացել էր Բայրակդարի հետ նկարվել էր բան։ Հետո որ մենք ասացինք, այս տականքները Հայաստանի էներգետիկան են հանձնում Թուրքիային, մի հատ հիմարություն էր գրել, որ որոշ վերլուծաբաններ շտեկները թրծրել են, ասես բաներ են գնում, որ նման բան չկա։ Այսօր Թուրքիայի Հանրապետության եւ Հայաստանի Հանրապետության միջև էներգետիկ համագործակցության ամրապնդումը տարածաշրջանում խաղաղության եւ անվտանգության կարևոր գրավական է, տեսեք։
Թուրքիայի հետ էներգետիկ համագործակցություն խաղաղության գրավականը։ Այդ մասին խոսվել է Անկարայում տեղի ունեցած Դավիթ Խուդատյանի Էսրանի նկատունների եւ նրա գործընկեր Ալփարսար Բայրակդարի վերջին հանդիպման ժամանակ։ Այս նույն Բայրակդարն է, որ սա ստեղծած Բայրակդարն մեր երեխեքին ոչնչացնում են։ Թուրքիայի խոշորագույն ներդրողներն արդեն պատրաստակամություն են հայտնել ակտիվորեն ներգրավելու Հայաստանի ենթակառուցվածքային էներգետիկ նախագծերում, հատկապես այն պայմաններում, երբ ստեղծվել են համապատասխան հնարավորություններ։ Համապատասխան հնարավորությունները հիմա ստեղծվել, ոնց չգան, ոնց չմտեն Հայաստանի էներգետիկ համակարգը իրանցով անեն, որովհետև ինչ է Հայաստանի էներգետիկ համակարգը, դա Հայաստանի ցանկացած պետության գոյութենական, ռազմավարական ամենակարևոր նշանակությունն, այսինքն այդ ռուբլիկը եթե թուրքը քաշեց, կամ այսօր ռուսը քաշեց, Հայաստանը մնում է մթության մեջ, եւ ոչ ռադիո կաշխատի, ոչ հեռուստացույց կաշխատի, ոչ գնաց կաշխատի, ոչ մի բան։ Ու դա տալիս են թուրքերին, քննարկում են մեր զինվորները սպանած Բայրակդարի հետ։ Ավելի կարող է դառնալ համագործակցությունը Թուրքիայի հետ նաև Հայաստանի եվրոպական ուղում միտված հետագա շարժման համատեքստում։ Այսինքն Հայաստանը պետք է Եվրոպա գնա Թուրքիայի միջոցով, որն իր մեջ ներառում է միջուկային էներգետիկայից հրաժարվելու հնարավորություն, այսինքն սրանք կամաց ատոմակայաններ են ուզում փակել։ Մի պահանջ, որին մի քանի անգամ անդրադարձել են մեր եվրոպացի գործընկերները, այստեղ մեծագույն սուտ մեծագույն սուտ։ Երբեք Եվրոպան մեր միջուկային խնդիրներին չի անդրադարձել, հակառակ իրենք են առաջարկում նոր միջուկային ծրագրեր։ Մեր ատոմակայանից բողոքումը բացառապես Թուրքիան։ Այդ պարագայում մեր հարևանների նրանց էներգետիկ համակարգի հետ սերտ աշխատանքը կդառնա երկրի զարգացման անբաժան մաս։ Հիմա ես Խուդատյանին պետք է ասեմ մի բան, արա դու մտածի մի տարի հետո քո հետ ինչա լինելու։ Այ ուսապարկ, հասկանում եք Նիկոլը, ուղղակի ես բանը միկրոսկոպով ընտրել է, ոչ միայն Նիկոլի տերը միկրոսկոպով ընտրել ամենաթերաճներին, թերուսներին, տհասներին, որոնք պատրաստ են իրանց հիմարության պատճառով մտնել մահվան դատավճիռի տակ։ Այսօրվա մի փոր լափի դիմաց իրենց հիմարության, տհասության, տկարության պատճառով պատրաստ են ինքնասպան լինել։ Իդեալականը ընտրած դերասանների կազմը մեկը մեկից կրիծին։ Այն աստիճան, որ չեն հասկանում, որ ամբիոնից հանցագործության մասին հայտարարություն են անում։ Այն աստիճան, որ գնում է Թուրքիայի հետ բանակցություններ, որ Հայաստանի էներգետիկայի մասին է խոսում, որը պետքա իրար հետ թուրքական ներդրումներով տա իրանց, եւ այստեղ խանգարում ատոմակայանը, որը իբր Եվրոպային է խանգարում, ոչ թե Թուրքիային։ Արա, ես եմ ձեզ ասում, Նիկոլը դա ձեզ չի ասելու։ Դուք այնքան տգետ եք, որ դուք չեք հասկանում, որ հենց հիմա դուք ձեր մահվան դատավճիռի տակ եք ստորագրում։ Այս հայտարարություններով։ Մնացածը ձեր գործն է, ձեզ բարի գիշեր ու անուշ երազներ։ Հետազոտություն է եղել, որ Նիկոլ Փաշինյանի հավանության վարկանիշը 2018-ի ավելի քան 80% էր, 7 տարի անց այդ դառել է 11-ից 17%։ Իրավունքի եւ ազատության կենտրոն ՀԿՆ, վերլուծական մանր է, արեն։ Սա շատ օպտիմիստական թիվ է, 11-ից 17%։ Շատ։ Սա կարող է լինել մինչև եկեղեցու վրա հարձակումը։ Իրականում դա 5-ից 6%, ոչ ավել։ Ով է մնում Նիկոլ Փաշինյանի կողքը։ Արեք հասկանանք։ Այն մարդիկ, որոնք ընդհանրապես կապ չունեն հոգևոր կյանքի հետ, ընդհանրապես կապ չունեն հայկական ինքնության հետ, ընդհանրապես կապ չունեն արդարության որոնման, արդարության ներքին պահանջի հետ։ Այսինքն այն մարդիկ, որոնք ապրում են առանց շուրջը նայելու, զուտ իրանց օրեկան մի քառակուսի մետր մետլախի վրա, քանի այդ մետլախի վրա ռում չի ընկել, ասենք,
Եվ այն մարդիկ, որոնք ուղիղ կախված են սրանից իրենց օրվա լափը աշխատելու հետ։ Ուրեմն պատկերացեք, մնացել են մեդլախները, քանի դեռ այդ մասը չի ընկել բոմ, մնացել են մարդիկ, որոնք եկեղեցու հավատին ընդհանրապես սրբությունների հետ կապ չունեն, ինչքան են այդ տոկոսային։ Իմ գնահատմամբ այդ թիվը կարող է 6, այս 3 միլիոն հաշվենք, լավ 2 միլիոն հաշվենք, 2 միլիոնի մեջ մնացած մի 40,000, 5%, ոչ ավել։ Չէ, նորություն, հայելի, ինչքան եմ հաշվում։ Չէ, 100,000, 5%։ Ոչ ավել, 100,000 հսկայական թիվ է։ 100,000 ներառում է բոլոր այն լծակները, որոնք իշխանություն քերելու համար են, բոլոր տականքները, որ ասենք, թքած իրը կողքին չա կատարվում, հարևանը մեռավ, ողջա, չգիտեմ, ինքը հիշատակ ունի, չունի, մարդ չի, իրեն նվաստացնում են, չէ նվաստացնում, թքած ունի։ Այդ համակարգ բանը, այս համախառն դեբիլության աստիճանը ես համարում եմ 5-ից 6%, 100-ից 120,000, դա հսկայական թիվ է։ Բայց ընդհանուրի մեջ մեկ այլի 5-6%-ա։ Տոկոսային հարաբերությունը մի քիչ շատ քիչ է, բայց որ վերցնում ես այդքան բռակ կա, դա մեծ թիվ է 100-120,000։ Բայց դա չի օգնելու, որ սրանք վերարտադրվեն։ Դրա համար երբ որ երեք սրանք հայտարարում են, որ սահմանադրությունը փոխելու են, ըստ իրենց նախատեսածի, ընտրվելուց հետո, սա նշանակում է մի բան։ Այդ տեսնում եք այս 11-17%-ը։ Թուրքեր եւ ռուսներ կամ թուրքեր եւ ադրբեջանցիներ, արդեն էական չի։ Սրանով մենք չենք կարող ընտրվենք։ Եթե դուք ուզում եք մենք սահմանադրություն փոխենք, ավիրենք այս երկրի, դուք պետք է մեզ օգնեք։ Ոնց ուզում եք զորքեր ուղարկեն։ Բայց ես պետք է ասեմ, չի լինելու։ Չի լինելու 10 քանի տոկոսով ամենաչափազանցն եմ ասում։ Եք չեմ ասում, մինչև ընտրությունն հələ ժամանակ ունենք, հələ սրանք այնքան հիմարություններ պետք է անեն։ Մինչև ընտրություն այս 17%-ը չի մնալու։ Նույնիսկ եթե 20% էլ սենց ինչ-որ մի ձևերով ճմրթելով սրանք անեն, 20%, մաքսիմում իրանք կարողանան մտնել խորհրդարան, բայց այն պահին, երբ որ իրանք իշխանություն չեն, այն պահից, երբ որ իշխանություն չեղան 50+1, սրանցից ոչ մեկ Հայաստանում չի մնալու։ Ոչ մեկ 30% էլ հավաքեն չեն մնալու Հայաստանում։ Որտեղ եթե իշխանություն չեն, նշանակում է իրենց էլ պահող չկա։ Այսինքն Հայաստան խմբակցությունը, եթե այս արածելն է, այն ինչ որ սրանք են արել, հիմա պատկերացնեք սրանց փողոցներում ինչ պետք է անեն։ Սրանք մահվան դատավճիռ ամեն մեկը հոդվածների հետ մանագալի։ Հոդված Խուդատյանից սկսած մինչև Գարդասիլ Արսենը, Թարսեն Սոլոսյան, բոլորը Ոնց որ ձեր 17%-ը 51+ կյանքում չի դառնալու, արա դուք ասում եմ Նիկոլ Փաշինյանը ընտիր է ընտրել, Նիկոլն էլ չի ընտրել, իրանց բերել են ամենաիդիոտներին դրել են կողքը, արա դեպքներին նայում ես լրիվ ադբոյ է, ցես նայում ես հասկանում ես ընդ տունը մարդ չկա, ասել են այսօրվա լափդ կեր դու արդեն նախարար ես, էներ տարածքային կառավարման, էսի արա, չի հասկանում որ մահվան տակ է ստորագրում, մահվան դատավճիռի տակ է ստորագրում, ուղեղ չունի։ Բայց դա է խնդիրն է։ Ինքն է որոշում։ Դրանք արջ։ Ասում են ամենակոնգրեսում կներկայացնի լրիվ բռնի տեղավորվածների վերադարձի հարցը։ Հուլիսի 8-ին ամենակոնգրեսում կկայանա ճեպազորից, որի ընթացքում Շվեյցարիայի խորհրդարանականներ, այ դա նա որ դուք եք նայեք ընկերներ ջան, չասեք մենակ էսը։ Սիվիլնեն տագնում։ Կոնգրեսում կկայանա ճեպազորից, որի ընթացքում Շվեյցարիայի խորհրդարանականներ իրենք արդեն դա ակտիվ խումբ կա։ Էրիխ Ֆոնտոբելը եւ Լուկաս Ռեյմանը կներկայացնեն Լեռնային Ղարաբաղից բռնի տեղահանված հայերի եւ իրեն հայրենիք անվտանգ եւ արժանապատիվ վերադարձի ուղղությամբ իրականացվող շարակական ջանքերը, այս մասին տեղեկացնում է Ամերիկայի հայ դատի գրասենյակը։ Սա շատ կարևոր բան է ու որ հենց հիմա է այս փուլում անում, ասեմ ինչի։ Որովհետեւ ահագին շիկացած է ցեղասպանության եւ էթնիկ զտումների հարցը ԱՄՆ սենատում Իսրայելի եւ Գազայի օրինակի վրա շատ ես այսօր տվյալներն եմ նայում թե Իսրայելի ցեղասպանական գործողությունները Իրանի վրա հարձակումը, հա, եւ այս բացահայտումները, որ Իսրայելի լոբին ամեն ինչ անում է, որ հա, այս
կոնգրեսնականներ եւ պատկերացնում եք այնքան մարդ է առել, որ ինչ օրենք ուզում անցկացնում է։ Ամերիկացի ժողովրդի մոտ մի խայտարակ վիճակ ասում են, մենք աշխատում ենք Իսրայելի համար։ Եվ որտեղ ամեն ինչ անվճար է, բժշկությունը անվճար է, Ամերիկայում զրկում են մարդկանց նույնիսկ բժշկական օգնությունները եւ տալիս են ամենամեծ հարուստներին։ Դա մասին դեռ խոսալու ենք։ Այդ մի տոկոսին։ Այս ֆոնի վրա Արցախի տեղահանվածների էթնիկ զտումների հարցը շատ մեծ ռեզոնանս կարող է տա։ Շատ մեծ։ Ես չգիտեմ իրականում ինչքան կտա, բայց ռեզոնանս գտնելու է, որտեղ հենց հիմա այդ հարցը շիկացած է։ Հենց հիմա։ Ես ես մի գաղտնիք էլ պետք է ասեմ։ Ամերիկյան կառավարության մեջ հանրապետականների մոտ ցեղասպանության կողմնակիցները Գազայում, ասին նրանք ովքեր աշխատավարձ են ստանում հրեաներից, գիտեք ինչքան է 70-ից 80% հանրապետականների մեջ, դեմոկրատների մեջ դրա թիվը 63-ից իջել է 33%։ Եղել է, պատկերացրեք 80 տեղը 80 հանրապետականների մոտ է 80% հրեաներից ծնվող 63% դեմոկրատների մոտ է եղել։ Դեմոկրատների մոտ իջել է միանգամից այդ տոկոսը, մինչև 33։ Բանի մոտ հանրապետականների մոտ, Թրամփես մոտ մնացել է 70։ Հիմա ինչ էս այլանդակությունները որ արվում է հանրապետական այդ 70%-ի ձեռքով։ Հիմա այս կազմակերպողները պետք է շատ ուշադիր լինեն այս հանգամանքի վրա։ Այսինքն ավելի շատ ստավկ են դնեն դեմոկրատական իշխանությունների հետ, դեմոկրատական սենատորների հետ, հանդիպումների վրա, որտեղ հաջորդ իշխանությունը դեմոկրատներն են։ Հանրապետականները փոշիանալու են։ Բոլոր տեղերում իրանք փոշիանալու են հանրապետականները։ Պետքա ուղիղ ու հիմա այս ռեզոնանսի ժամանակն է, որտեղ հանրապետականները աշխատել են տոպկեն, տորպեդոհարեն այս ոչ չեն, որտեղ եթե սա մասին դու խոսում ես, անկախ ձեր կամքից դու նաև օրինակ ես վերելու Գազայում իրականացող ցեղասպանություն, որը հանրապետականներին Թրամփին ընդհանրապես պետք չի։ Ինքը ամեն ձևով խոչընդոտելու է։ Անենց որ ուշադրություն դարձրեք ինչ են ասում դեմոկրատ ընկերները։ Այն աստիճան, որ նույնիսկ խայտարակ վիճակը Օբաման ու Բուշն են դուրս եկել արդեն Թրամփի դեմ։ Սա նման բան երբեք չի եղել։ Ասեմ ինչու՞մն է բան։ Սա թվում է թե մենակ Ամերիկայի խնդիրն է, բայց չէ, սա մեր խնդիրն է, ասեմ ինչու։ Ինչ անում Թրամփը։ Իր հրեական լոբինգով։ Բյուջեից օգնությունները, որ ասենք են չքավոր մասն է ստանում, մոտ 20 միլիոն աղքատ։ Պատկերացնում եք, հասկան աղքատ չէ, իրանք low income են, ցածր եկամուտով ապրողներն են, որոնց ասենք տարական բժշկական հարցերը անվճար էր, անվճար։ Բժշկությունը պետությունը իրենց օգնություններ տալի, ասենք ոչ թե փող է տալի, որ ասենք ընկնում են հիվանդանոց բան, իրենք քանի որ ցածր եկամուտ ունեն, իրենք չեն վճարում դրա համար, որոնք տասնյակ հազարավոր դոլարներ է։ Ես օրինակի համար կարող եմ ասել, նոր էի Ամերիկայում, ես դա մասին չգիտեի։ Մի օր շատ բարկացա, սիրտս սես ծակել, ու երկար դիմադրեցի, բայց ես զգացի լավ չեմ, ես ինքս ոնց որ մեքենա քշելով գնացի հիվանդանոց։ Ասի որ լավ չեմ։ Մի խոսքով ես միանգամից այն կինոների նման, հա, ասենք միանգամից տեղափոխել ես, բան, ասենց մի հատ կինո էր ամեն ինչը, արեցի մի քանի ժամ բոլոր անալիզները, բան, վերջում եկա տուն։ Ասեցի նորմալ է, բան չկա, ուղղակի բան է, ստրես ես ունեցել։ Երկու շաբաթ հետո ես ստացա չեք։ Ես ստացա բիլ իրենց ասելով, հա, որը պետք է ես վճարեմ, չեք չէ։ Վճարման կա։ Մի խոսքով ոնց մեկ ասեք, արդեն մոռացել են նայել եմ ոնց է բիլ։ Որ ես պետք է վճարեմ։ Թիվը $12,000 այդ մի օրվա ստուգման համար այնտեղ մի խոսքով սրտի աշխատանք, արյան անալիզ եւ այլ արագ անում էին։ Ես չէի հասցնում հասկանալ ինչա կատարվում է, հա։ Մի այցելությունը, այդ չեմ ասում, եթե հանկարծ բան կանչած լինեի emergency, մեքենավորից մեքենան տեղափոխել։ Դա մի քանի հազար ավելանում էր բերել։ Դուք պատկերացեք ինչա արժենում ամեն մարդ ամեն անգամ, երբ որ մեկը հանկարծ ընկնում է բժշկի մոտ, եթե ասենք ապահովագրություն չունի, բան չունի։ Այս կարգի։ Հիմա ինչ եմ ասում, 20 միլիոն մարդուց խլել են ես։ Ու այս փողերը տալիս են այն մի տոկոսին, որ դրա կարիքի չունի։ Այսինքն ոչ թե տալիս են, իրանց հարկերը պակասացնում են,
Ստեղ կտրում են, փաստացի։ Իրաց ասում դու մի վճարի, ստերից հաճկերը կտրում են 20 միլիոն մարդու։ Այսինքն 20 միլիոնը գիտեք ինչ է դառնալու։ Սա քաղաքացիական պատերազմ է։ Հիմա ովքեր են արդեն ինչով է դա մեր համար կարևոր։ Նայեք։ Ովքեր են մի տոկոսը, որ այդ միլիարդները գնալու է իրանց։ Մենակ Ցուկերբերգը ոչ մի բան չանելով, հենց այս մի օրենքի հաշվին, ինքը այս տարի շահում է 15 միլիարդ։ Ցուկերբերգը ոչ մի բան չի արել։ Ու տենց գնա, ու տենց բոլորը, այդ մի տոկոսը, պատկերացնում եք, այդ ինչ թվերի մասին է խոսում է։ Այդ ովքեր են այդ մի տոկոսները։ Ովքեր են այդ մի տոկոսը աշխարհում, որ ղեկավարում են աշխարհը ամենահալուստ մարդիկ, որ ամեն ինչ իրաց ձեռքում է։ Դրանք 90% ավել հրեաներ են։ Այսինքն հրեական լոբին անցկացնում է մի հատ օրենք, որ ժողովրդից ինչ հնարավոր է քերում են տալիս են հրեաներին։ Այդ Ամերիկայի քաղաքացի են, բայց հրեաներ, որոնք հովանավորում են Իսրայելին, որոնք հովանավորում են այս ծրագրերը։ Սա մի խայտարակ իրավիճակ է։ Իսկ ի՞նչ է նշանակում այդ լոբին։ Այդ լոբին միշտ աշխատել է մեր դեմ ու աշխատել է մեր դեմ, որովհետև ցանկացած խոսակցություն էթնիկ զտման մասին խեղդելու են իրենց, որ հանկարծ չխոսեն Գազայի մասին։ Ցանկացած խոսակցություն ցեղասպանության ճանաչման մասին, ցեղասպանության հետևանքների մասին իրենք խեղդելու են, որ մնան միակ ցեղասպանվածը, միակ անփոխարինելի միակը։ Եվ ամենակարևորը, իրենք միշտ այս հարցում օգնել են թուրքերին։ Այսինքն թուրքերը միշտ այդ բոլոր գործողությունները մեր նկատմամբ արել են հենց սրանց ձեռքով։ Այդ է ինչու է կարևոր այս հանգամանքը նրանց։ Մի խոսքով, այս ամեն ինչին դեմա դուրս եկել Բուշը, կրծեր եւ Օբաման, նաեւ տեսնենք այս ամեն ինչ ինչու կավարտվի, չգիտեմ։ Սա պատուհասա։ Հիմա ուզում եմ լսենք մեր Ջան, անենց եմ զսվում իրանից, դեմքը չեմ ուզում նայեմ, բառ չեմ ուզում հետը խոսամ, չգիտեմ, անունը անգամ չեմ ուզում լսեմ, այդքան չգիտեմ ինչ ասեմ, համար մեկ թուրք, համար մեկ զզվանք, ուրիշ ոչ մի բան չունեմ ասելու, երեխեք ջան, անենց եմ զսվում Իսկ Փաշինյանի հարցով ես ձեզ խորհուրդ կտայի բանա ոչ թե ես մասնագիտությամբ ֆիզիկոս եմ էլի, ոչ թե ինձ դնեք, այլ անասնաբուժի։ Իսկ Փաշինյանի հարցով ես ձեզ խորհուրդ կտայի բանա ոչ թե ես մասնագիտությամբ ֆիզիկոս եմ էլի, ոչ թե ինձ դնեք, այլ անասնաբուժի։ Ֆիզիկոսները չեն ուզում իրենց մասին կարծիք հայտնել, որովհետև հասկանում են դա խիստ մասնագիտական է։ Իր մասին իրավունք ունի հասնել կարծիք հայտնել անասնաբուժին։ Սա է լսենք։ Ասեք ինչու չեք վստահում Նիկոլ Փաշինյանի Սկսեմ, իհարկե չեմ վստահում, ես նույնիսկ չեմ ուզում ասել վարչապետ, որտեղ ես իրեն ուղղակի չեմ համարում Հայաստանի Հանրապետության գլխավոր դեմք։ Պատճառները շատ են, ողբերգական են, ցավալի են, նույնիսկ չեմ ուզում ճակերտներ բացել, որովհետև այդ մարդը, ճակերտավոր մարդը, որովհետև նա իմ համար ուղղակի մարդը չի, երբ եկավ իշխանության, ամբողջ Հայաստանը կարելի է ասել գնաց դեպի անկում։ Ես մեր պատմությունից նույնիսկ չեմ հիշում այսպիսի ցավալի իրավիճակ, որ մենք հիմա կանք, ապրում ենք ու նույնիսկ չգիտեմ սա արդեն մեր երկիրն է թե ոչ։ Միանշանակ չեմ վստահում ու միանշանակ ուզում եմ զարթնել են մարդիկ, որ դեռ գոռում են Նիկոլ Փաշինյան ու ասում են Նիկոլ Փաշինյանը Հիսուս Քրիստոսն է։ Ես ուղղակի հիասթափվում եմ հայացքից, շնորհակալություն։ Չէ, դե չի հիասթափվել։ Ուղղակի դրանք մարդ չեն։ Մենք արդեն ասացինք, չէ՞։ Դրանք այն մարդն են, որոնց համար նորմալ է սուտը, նորմալ է կեղծիքը, նորմալ է ինքնությունից հրաժարվելը, նորմալ է հայոյախառն, կեղտոտ բամբասկոտ ամեն դրսևորումները հոգևորականներ եւ ցանկացած մարդու անձնական կյանքի վերաբերյալ, հա։ Նորմալ է, երբ որ իրաց խափում են ամեն օր, նորմալ է, երբ որ հարևանների կամ իր երեխեքին տանում են, սպանում են, նորմալ է, երբ իրաց հայրենազրկում են։ Էլ ինչ մարդ մնաց այնտեղ։ Այնտեղ ուր է մարդ։ Դա
Դա այո, բիոլոգիապես ինչ որ մասսա է, այո, քայլում է, շնչում է, կարող է խոսում էլ, բայց մարդ ավելի շատ բարձր ստատուս է, մարդը ստատուս է։ Մարդ այդ ստատուսին հələ պետք է արժանանալ։ Նենց որ ագելիս։ Դա մարդը չէ։ Իսկ հաղորդումը ես կառաջարկեի, որ ավարտեր այս ամեն ինչի մասին իր խոսքով շատ լուրջ մտավորական Լևոն Չուկասյանը։ Լսենք։ Ժողովը, երբ մենք իմի գալով մասնագետների գոնե մի մասով կարողանում ենք ամփոփել մեր փորձը եւ դիտարկել մեր եկեղեցին նրա կարևորությունը, այնպեսին ինչպես նա մեզ ներկայացել է մեր ուսումնասիրությունների ժամանակ։ Ես ուզում եմ մի այսպիսի փոքրիկ հուշով իմ ընկերներից մեկի հուշը մեջ բերել այստեղ, որը Ամերիկայում ապրող մի հայ, Նյու Յորքա բնակ, որ իր գործընկերոջ հետ խոսում է Հայաստանի ուրեմն հանրապետության անկախության վերաբերյալ, որ Խորհրդային Միությունը փլուզվեց եւ անկախությունը ստեղծվեց, ու այդ օտարազգի անձնավորությունը ասում է, բայց հայերը ինչին է պետք անկախությունը։ Ասում են, որ անկախ են։ Եվ այս մարդը շատ սրամիտ պատասխան է տալիս, ինքերս ասում է, գիտեք ինչ, հայերը հիմա չեն որ անկախ են։ Հայերը անկախ են իրենց գրով։ Հայերը, որը նման չի լատինական գրին կամ մյուս գրերին։ Հայերը անկախ են իրենց հոգևոր երաժշտությամբ, որը նման չի բյուզանդական կամ մասսորական կամ այլ ուրեմն հոգևոր երգեցողությանը։ Հայերը անկախ են իրենց ճարտարապետության, որը նման չի ռոմանական, բարոկո կամ բյուզանդական ճարտարապետության, ուրեմն հայերը վաղուց անկախ են։ Եվ մշակույթը, այս մշակույթը հայ մարդու ուղերի մեջ միշտ բարբերաբար ստեղծում է անկախության գաղափարը եւ վերաստեղծում եւ շարունակում։ Եվ ով է այս մշակույթի ստեղծողը, եթե մենք նայում ենք մեր հեթանոսական ուրեմն մտավորականությանը, որից ոչինչ չի մնացել, հուշեր որոշ պատառիկներ մեր հեթանոսական բանաստեղծության, մենք տեսնում ենք, որ ամբողջ մեր մշակույթը ամեն ինչ ստեղծվել է հայ հոգևորականության ձեռքով։ Եվ գիրը, եւ շարականները, եւ ճարտարապետությունը, եկեղեցական ճարտարապետությունը ով է ստեղծել։ Եպիսկոպոսից ցածր որևէ ուրիշ հոգևորական չէր կարող ստեղծել այդ կառույցները։ Դրանք ամբողջ հաշվարկների վրա են, որ չեն քանդվել դարերի ընթացքում։ Դրանք այն հաշվարկներն են, որ հեթանոսությունից ժառանգել է մեր քրիստոնյա մտավորականությունը, հեթանոսական ճարտարապետության ուրեմն եւ անտիկ հունական եւ մեր իրանական ուրեմն հարևան ուրեմն ճարտարապետության, որ պիտի նկատի ունենանք վերջապես իրանական ժողովուրդը, իրանցիները նաեւ հայերի հետ ազգայնական կապեր ունեն։ Եվ ինչպես չհիշել, որ մեր ամբողջ ձեռագրական մշակույթը գրավոր գրիչները, դրանք հոգևորականներ են եղել։ Ինչպես չհիշել, որ հոգևորականությունն է, որ պատվիրել է այդ ձեռագրերը, բացի իհարկե իշխաններից, թագավորներից, առևտրականներից եւ այլ։ Բայց հիմնականում ովքեր են նկարազարդել այդ ձեռագրերը, ովքեր են նկարազարդել մեր տաճարները, դրանք բոլորը հոգևորականներ են, մեր հոգևորական մտավորականությունն է։ Եվ բացառիկ դեմքեր են եղել մեր մտավորականության մեջ, հոգևորականության մեջ, լուսավորյալ, ներսես շնորհալին։ Ներսես շնորհալի ժամանակից մենք տեսնում ենք, սկսում է մեր ոսկեդարը, մեր արվեստի ոսկեդարը, եւ ուրեմն մեր ամենաընտիր կաթողիկոսներից մեկը, ուրեմն Կոստանդին առաջին բարձրբերձին, եթե նա չլիներ, ինչպես կարող էր լինել Թորոս Ռոսլինը, նրա ուսուցիչները, նրանց հետևորդները, ինչպես է ոսկեդարը կլիներ։ Եվ այս կաթողիկոսը այնքան պատրաստված անձնավորություն էր, որ թագավորի ուրեմն առաջարկով կարող էր գնալ Կիպրոս եւ հանդիպել ֆրանսիական թագավորի Լյուդովիկոսի հետ, Սեն Լուիի հետ եւ բանակցություններ վարել։ Այս կաթողիկոսը չափազանց համեստ մարդ էր։ Նրա մասին եվրոպացի մի ուրեմն գերմանացի մի ողտավոր, որ այցելում է Հռոմ, ասում է չափազանց համեստ, նույն հագուստով, միշտ պատարակին եկող ամեն կիրակի, եւ այս մարդը ամենաընտիր նկարիչներին է հովանավորել։ Եւ այսպեսի մենք օրինակներ բազմաթիվ ունենք։ Աղթամարի կաթողիկոսությունում փորձում էին վերաստեղծել հայոց թագավորությունը, նոր թագավոր ստեղծել։
Մենք մոռանում ենք, որ ինչ նշանակություն է ունեցել մեր ժողովրդի համար մեր եկեղեցին, որտեղ մենք չենք ուսումնասիրում մեր արվեստը ինչպես պետք է։ Այստեղ ես ուզում եմ ասել, որ սա մեծ մեղավորություն է, ինչքան շատ իմանանք մեր արվեստի պատմությունը, կտեսնենք, թե ինչ է արել եկեղեցին եւ ինչպես է հայ մարդուն հայ պահել, հայի ինքնությունը ինչպես կարող է ամբողջական լինել, եթե նա չգիտի իր արվեստի պատմությունը։ Եթե իտալացուն կանգնեցնեք Ֆլորենցիայում հարցնեք Լեոնարդո դա Վինչին ով է, նա ձեզ կպատմի, դա կոշկակար է։ Եթե խանութում հարցնես Միքելանջելոյի մասին, հասարակ մարդը նա կարող է ձեզ ասել, բայց դժբախտաբար մենք տեր չենք կարող մեր արվեստին։ Ովքեր են խաչքարերը ստեղծել։ Այդ խաչքարերի ստեղծողներն են հոգևորականներ։ Որ կողմով նայում ենք, մեր արվեստի պատմությունը ստեղծել է հոգևորականությունը։ Իհարկե, չպիտի մոռանանք, որ իրենց մեջքին կանգնել են եւ ավակ հոգևորական դասի ներկայացուցիչներ, եւ պարզ հոգևորականներ են պատվիրել ծրագրեր, եւ արքաներ, եւ իշխաններ, եւ վաճառականներ, սա չպետք է մոռանանք մենք։ Եվ այս ամբողջ մշակույթը, եթե մենք յուրացնում ենք գոնե դրա մի մասը, այն ինչ որ պահպանվել է ջարդերի եւ այլերի մեջ, մենք ավելի լավ ենք հասկանում, թե ինչ դեր է կատարել մեր եկեղեցականությունը եւ մեր եկեղեցին։ Եվ եթե հիշենք նոր ժամանակները, եթե Ներսես աշտարակեցին, Ներսեսյան դպրոցը ստեղծեց եւ տարիներ, տասնյակ տարիներ այս դպրոցը տվեց կրթված շատ կարևոր մարդկանց։ Եվ ինչպես է պայքարում նա, որպեսզի Հայաստանը ազատագրվի լծիչ, չնայած որ հետո իրեն Բեսարաբիա ուղարկեցին Պասկևիչի գանգատներով եւ այլ։ Ուզում ասել, որ մարդիկ մտածել են իրենց ժողովրդի մասին, իրենցով փոխարինել են քաղաքացիական իշխանությունը։ Մենք միշտ պիտի պահենք սա մեր մտքի մեջ, որ եկեղեցին մեր համար ամենակարևոր արժեքներից մեկն է։ Դրաmal ուզում են քանդեն։ Այո, դրաmal ուզում ամեն ինչ ծաղրի ծանակի վերածել։ Հեգնանք։ Դրաmal ուզում, որովհետև եթե չկա այս հոգևոր ժառանգությունը եւ դրա գիտակցումը, ինչպես ասում է Անախոսը, հա, դրա գիտակցումը, մարդը դառնում է մերկ, մարդը զրկվում է իր արմատներից, դառնում է մի հատ չորացած տերը, որ քանի ուղղությամբ շփրտեց, այն ուղղությամբ է գնալու է։ Սա է թուրքական նպատակը, ինչ որ իրականացնում է Նիկոլը, որովհետև հայը, որ կարճած է մնացել իր հողին, իր մշակույթին, դա է իրան պահել։ Հակառակ դեպքում ուծվե գնացել էր վաղուց, ու դրա առիթներն այնքան են եղել։ Ուղղակի թարս, ինչքան գլխից կծվում են արմատներն այնքան խորն է, որ էլի կողքից ծիրա տալի։ Տեսել եք, չէ՞, մեծ